այդ կենտրոնի տնօրեն թեման, որ ինձ առաջարկվեց այսօր ձեզ հետ, որի շուրջ, որի մասին ես պետք է այսօր ձեզ հետ խոսեմ, բավական հետաքրքիր է, բավական բազմազան է. Վստահ եմ, որ այն, ինչի մասին հիմա ես պետք է խոսեմ, և նույնիսկ այն օրինակները, որոնք ես պետք է բերեմ, դուք ինքներդ կկարողանաք ամեն մեկդ մի 10-15 հատ օրինակներ էլ նման հաստատ մտքներում կլինեն, որովհետև վստահ եմ, որ դուք բոլորդ ակտիվ օգտատերեր եք օնլայն տիրույթի, և այն ամենը, ինչ որ ես հավաքել եմ այսօրվա ելույթիս համար, վստահ եմ, որ գոնե 50%-ը դուք էլ տեսած կլինեք։ Եվ այսօր այսպես ինձ առաջարկվել էր այսօր հանդես գալ լրատվություն և մանիպուլյացիա թեմայով, և ընդհանրապես մեդիագրագիտությունը որպես մանիպուլյացիայի դեմ արշավի ինչ-որ մի միջոց։ Նախ սկսենք այն բանից, որ լրատվությունը, մենք բոլորս գիտենք, որ դա տեղեկատվություն է, այս կամ այն իրադարձության մասին, որը տեղի է ունեցել անցյալում, տեղի է ունենում հենց հիմա այս օրերին, կամ պետք է տեղի ունենա, սպասվում է ապագայում, ինչով է ընդհանրապես սովորական օրինակ, մենք ինչ ենք համարում լրատվություն և ինչ ենք համարում ոչ լրատվություն, ես կուզեի, որ մենք սահմանեինք ի սկզբանե այդ ամենը։ Մենք օրինակ սոցիալական ցանցերում կարող ենք տեսնել, որ որևէ մեկը ինչ-որ հաղորդում է անում, որ օրինակ այսօր իր երեխայի կամ չգիտեմ իր հարազատի ծննդյան օրն է, և սա ըստ էության նույնպես լրատվությունը, բայց մասնավոր կարգի, բայց կա նաև հանրային նշանակության լրատվություն, լուր, որը հետաքրքրում է հանրության տարբեր խմբերին։ Բոլոր հանրային նշանակության լրատվությունը ըստ էության հայտնվում են հանրային հարթակներում, տարբեր աղբյուրների միջոցով։ Մանիպուլյացիան դա ապատեղեկատվության ձևերից մեկն է, գործիքներից մեկն է, և ընդհանրապես բառացի նշանակում է մեքենայություն։ Ընդհանրապես այդ բաները, ֆոկուսնիկները, բոլոր այդ ֆոկուսները, որոնք ձեռքերի ակտիվության, աշխուժության հետ են կապվում, մասնագետները ասում են մանիպուլյացիա։ Այսինքն ձեռքերի այդ աճպարարությունը իրենք մասնագետները, ֆոկուսնիկները իրար մեջ դրա անվանում են մանիպուլյացիա։ Եվ հետևաբար մենք էլ լրատվական դաշտում մանիպուլյացիա ասելով հասկանում ենք աճպարարություն, որը ունի որևէ նպատակ՝ խեղաթյուրել իրականությունը, ասել ճշմարտության 1/3 կամ որևէ մի հատվածը, ինչը որ ունի իր նպատակը։ Ընդհանրապես մանիպուլյացիան լավ հասկանալու համար, այս ասենք առաջին բանը, առաջին կարևոր բանը, շատ կարևոր են հասկանալ մի քանի կետեր։ Ովքեր են ընդհանրապես այդ լուրի հաղորդողները, ինչ աղբյուրից է գալիս այդ լուրը, ինչի մասին է այդ լուրը, չոր մնացորդը, հա, մենք կարող ենք կարդալ փոքրիկ լրատվություն, փոքրիկ լուր, կամ կարող ենք կարդալ մեծ բաներ, նյութեր, կարող ենք կարդալ մեկնաբանություններ, որը էլի լրատվության տեսակներից մեկն է, կարծիքի բանով, համեմված կարծիքի պրիզմայով ներկայացված և այլն։ Ուրեմն երկրորդ կարևոր բանը այն է, թե ընդհանրապես ինչի մասին է այս նյութը, ինչի մասին է այս լուրը, և ուրեմն երրորդը, ինչ նպատակով է ընդհանրապես գրված այս լուրը, հա, ինչ է ինքը ուզում ասել ընթերցողին կամ հեռուստադիտողին կամ այս կամ այն տեսանյութը նայողին և այլն։ Այս երեք ուրեմն պատասխանները, եթե ցանկացած լսարան, ցանկացած սպառող ինֆորմացիայի ինքը իր համար կարողանում է պատասխանել, ապա դժվար չէ ընդհանրապես կողմնորոշվել մանիպուլյացիայի այս հորձանուտում։ Մենք բոլորս այս տարի
հայտնվել ենք շատ բարդ իրավիճակում, երբ որ տարի սկզբից մինչև ամառ մենք կորոնավիրուսի պանդեմիայի հետ կապված տարբեր իրարամիջ բազմաթիվ ինֆորմացիայի հորդանիտում էինք գտնվում եւ այստեղ տարբեր կարծիքներ էինք կարդում այս մասին, հուլիսին մենք տեղի ունեցավ բախումները Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանում այդ բախումները Տավուշի շրջանում եւ վերջապես սեպտեմբերի այս ահավոր պատերազմը մեզ համար շատ ցավալի հետևանքներով եւ ամբողջ տարվա ընթացքում մենք ականատեսը եղանք, որ բոլոր այն հարթակները, որից մենք ամեն օր օգտվում ենք այդ հարթակներից, բոլոր այդ հարթակները լցված են իրարամերժ տեղեկատվությամբ եւ շատ դժվար է ընդհանրապես կողմնորոշվելը, ինչ է տեղի ունենում, որն է այստեղ ճիշտը, որն է իրականությանը համապատասխանում, որն է ընդհանրապես մտածածին ինչ որ հավելումներ այս լուրի մեջ եւ այլն։ Ժամերի ընթացքում կարող է լուր հաղորդվել, հատկապես այդ պատերազմյան շրջանում, այնուհետև որոշ ժամանակ հետո դա կարող է հերքվի, հետո նորից հաստատվի, դրա ապացույցները ներկայացվեն լսարաններին եւ այլն։ Եվ մենք տեսնում ենք, որ հիմա շատ դժվար է ընդհանրապես լինել ինֆորմացիայի սպառող, հատկապես օնլայն հարթակների սպառող լինելը շատ-շատ դժվար է, որովհետև մեծ դժվարություն է ներկայացնում հասկանալը, թե ինչ տեղեկատվությանը մենք կարող ենք վստահել, իսկ ինչ տեղեկատվությանը մենք պետք է որ չհավատանք։ Ընդհանրապես օրվա ուրեմն բանը, եւ սա միայն հայաստանյան պատկեր չէ, օրվա նշանը դա այն է, որ ինֆորմացիան այնքան շատ են եւ ինֆորմացիան այնպես է, միևնույն իրադարձության մասին տեղեկատվությունը այնպես է գալիս տարբեր աղբյուրներից, որ սովորական սպառողը արդեն կամաց-կամաց դադարում է վստահել այդ տեղեկատվությանը, եւ ընդհանրապես մեդիան եւ լրատվական տարբեր աղբյուրները այսօր ունեն շատ մեծ խնդիր, ընդհանրապես վստահելի լինելու խնդիրը, իսկ լսարաններ ունի մի առանձնահատկություն, որ այնինչ որ նա կարդում է, համենայն դեպս այս մասին են վկայում տարբեր լրատվամիջոցների, նյութերի, մեկնաբանությունների դաշտում գրվող տեղեկատվությունը կամ մեկնաբանությունները կամ Facebook-յան հարթակներում, այն է, որ բավական է մեզ խափեք, հերիք է եւ այլն։ Մենք տեսնում ենք, որ մարդիկ արդեն նաեւ արտահայտում են իրենց անվստահությունը այն ամենի նկատմամբ, ինչ որ նրանք կարդում են կամ նույնիսկ եթե անգամ տեսնում են, որովհետեւ մենք գիտենք, որ կարող է լինել նաեւ տեսողական խափկանքներ, տարբեր ֆոտոների կիրառումներ, հին ֆոտոների ներկայացում որպես նոր ֆոտոներ տարբեր տեղերից եւ այլն եւ այլն։ Այսօրվա նաև առանձնահատկությունը այն է, որ ի տարբերություն նախա օնլայն իրականության, այսպես ասենք, նախքան ինտերնետի զարգացումը, նախքան ինտերնետ հասանելիության մեծացումը Հայաստանում, իսկ Հայաստանում ես համաշխարհային բանկի վերջին հետազոտության արդյունքներով ինտերնետ հասանելիությունը 95%-ից էլ ավելի բարձր, այսինքն բնակչության 95%-ը ունի ինտերնետ հասանելիություն։ Ընդ որում այդ ինտերնետ հասանելիությունը նույնիսկ արդեն կամաց-կամաց բան է անում, հարթվում է այդ սահմանը, որով առաջ ընդունված էր համարել, որ քաղաքաբնակները ավելի ակտիվ ինտերնետ օգտագործողներ են, համենայն դեպս սոցիալական ցանցերի հարցում, քան թե գյուղաբնակները։ Մենք տեսնում ենք, որ համենայն դեպս Հայաստանի ամենատարածված եւ ամենաակտիվ օգտագործվող Facebook սոցիալական ցանցում հանրությունը շատ ակտիվ օգտվում է եւ հեռավոր գյուղերից, եւ քաղաքաբնակներից եւ այլն։ 2010-ի 2000 անցած տարվա տարեսկզբի մեր
սոցիոլոգիական հարցումը, որ մենք անցեինք, մեր կենտրոնը անցեր կացրել Հայաստանի տարբեր մարզերում, վկայում է այն մասին, որ բնակչության համար հանրային նշանակության, ուրեմն տեղեկատվության թիվ 1 աղբյուրը դա Facebook սոցիալական ցանցն է, երկրորդ տեղում հեռուստատեսությունը, հեռուստաընկերությունները և դրանից հետո միայն online լրատվամիջոցներ և տարբեր online հարթակներ։ Ուրեմն մենք հասկանում ենք և տեսնում ենք, որ online տիրույթը մի տիրույթ է, որտեղ ներկա են բոլորը։ Եվ սա է հենց այսօրվա առանձնահատկությունը։ Եթե օրինակ նախքան online տիրույթի զարգացումը տեղեկատվության աղբյուր էին համարվում պաշտոնական աղբյուրները, պաշտոնյաները, տարբեր կառույցներ պաշտոնական, որոնք հանդես էին գալիս էլի ԶԼՄ-ների միջոցով, օրինակ հեռուստատեսության միջոցով հիմնականում, և թերթերը տպագիր և այլն, ապա մենք այսօր տեսնում ենք, որ տեղեկատվության աղբյուր, լրատվության աղբյուր հանդիսանում են բոլորը, լրատվության աղբյուր հանդիսանում են և պաշտոնյաները, որոնք առանց սպասելու ԶԼՄ-ների միջնորդավորված ուրեմն մասնակցության իրենք են անմիջապես սպառողների ինֆորմացիան հանրության հետ երկխոսության դուրս գալիս, մենք տեսել ենք, որ 2000 հատկապես 18 թվականից հետո, և սա այս գործող իշխանությունների նաև բաննա, տարբերանշաննա բոլոր նախորդ բաներից, համենայն դեպս այն իշխանություններից, որոնց օրոք սկսեց զարգանալ online տիրույթում ինֆորմացիայի տարածումը, որ ակտիվ են հիմա հատկապես սոցիալական ցանցում բոլորը, ակտիվ են և իշխանությունները, ակտիվ են և ընդդիմությունը, և հանրությունը, և լրատվամիջոցները, և տարբեր կառույցներ, մասնագիտական, բիզնես խմբեր և ամբողջ հանրությունը, և այսօր ուրեմն սոցիալական ցանցը վերեացվել մի տեղեկատվական ուրեմն տոնավաճառի, որտեղ բոլորը ներկայացնում են իրենց տեղեկատվությունը, այսինքն դրանք ոչ միայն տեղեկատվության սպառող են, այլև տեղեկատվության տարածում։ Ես ուրեմն այս ամենը ձեզ ներկայացնում եմ, այս ամենը ձեզ ուզում եմ ասել, ցույց եմ տալիս այն բանի համար, որ մենք հասկանանք, որ կոնկրետ այս իրավիճակում հենց բավական մեծացել են ապատեղեկատվությունը և տեղեկատվական մանիպուլացիան։ Իսկ եթե նաև հաշվի առնենք այն հանգամանքը, թե մենք ինչ ծանր տարի ենք ավարտում, սկսած կորոնավիրուսից և վերջացրած ռազմական գործողությունները և իրադարձությունները ռազմաճակատում, այսինքն երկու դեպքում էլ, երկու առում էլ մենք ունեցել ենք, ունենք, հիմա և հիմա գտնվում ենք ծայրահեղ ճգնաժամային իրավիճակներում, իսկ ճգնաժամային իրավիճակները այն ընթացքն է, այն ժամանակահատվածն է, և որ տեղեկատվության, ապատեղեկատվությունը մի քանի անգամ, մի քանի պատիկ անգամ ավելանում է, գումարած նաև հետպատերազմյան ժամանակահատվածում ներքաղաքական պայքարը իշխանության և ընդդիմության դեմ միջև և գեր բևեռացում ընդհանրապես ամբողջ հասարակության։ Սա ուրեմն մեր այսօրվա բանն է, այսպես ասենք, այն ֆոնն է, այն համատեքստն է, որի ընթացքում մենք պետք է փորձենք հասկանալ, ինչ կարգի ապատեղեկատվության հետ մենք գործ ունենք և ընդհանրապես ինչի համար է դա տեղի ունենում։ Ապատեղեկատվությունը կարող է տեղի ունենալ մի անգամ, են կարող է նպատակ ունենալ, այսինքն մանիպուլացիաները տեղեկատված կան, կարող են կատարվել ամենատարբեր նպատակներով։ Իհարկե ամենաբանը մանիպուլացիան նաև քարոշչության մի էլեմենտն է, քարոշչություն, որը տարվում է հանրության ուշադրությունը գրավելու համար։ Ընդհանրապես ցանկացած լրատվության վերջբանը, հասցեատերը հիմնականում դա լսարանն է, և ընդհանրապես լսարանի համար պայքարը, և
բոլոր այդ լրատվությունը եւ ապա տեղեկատվությունը եւ այլն որ տեղի է ունենում, որի հետ մենք այդ մեխանիզմները, ճշմարտության կեսը ասելը, քողարկումը եւ այլն, այդ ամենը տեղի ունենում մարդկանց կարծիքները, մարդկանց վերաբերմունքը գրավելու համար եւ ազդեցություն գործելու համար մարդկանց մտածելակերպի վրա։ Գումարած սրան նաեւ մենք ամբողջ տարվա ընթացքում իհարկե բան ենք արել, տարվա երկրորդ կեսից հուլիսից սկսած մենք գործ ենք ունեցել ինֆորմացիոն պատերազմի հետ, որ վարում էին տեղի էր ունենում հայկական եւ ադրբեջանական կողմերի միջեւ, գործող իշխանության եւ վարչապետի հայտարարության դարեսկզբի հայտարարության համաձայն, ուրեմն Հայաստանի դեմ նաեւ հիբրիդային պատերազմ էր վարվում եւ այլն, դա նրա հայտարարությունն է, որը ես ըստ էության այդպես միանշանակ հակված չեմ ընկալելու, ընդունելու եւ այլն։ Ուրեմն բացի այս աղբյուրներից մենք ունենք մի իրականություն, եւ շնորհիվ այս ինտերնետ հասանելիության մենք նաեւ գտնվում ենք տարբեր արտասահմանյան աղբյուրների ազդեցության տակ, եւ մեր հարմարությունը հատկապես այն դեպքերում, որ երբ որ ներկայացվում է տեղեկատվություն, հետաքրքրություն ներկայացնող տեղեկատվություն, վստահ եմ, որ հանրությունը օրինակ ռուսական հեռուստաընկերությունների հասանելիությունը հայաստանյան հանրության վրա է ազդեցություն ունենում, եւ հատկապես մանիպուլյատիվ տարբեր հաղորդումներ են ազդեցություն ունենում հայաստանյան հանրության վրա, հատկապես այն դեպքերում, երբ որ խոսքը օրինակ հայ-ադրբեջանական հարաբերությունների մասին է, պատերազմի ընկալումների մասին է եղել եւ այլն։ Գումարած դրան նաեւ բոլոր այն ռուսալեզու ուրեմն բաները, աղբյուրները, որոնք որ հասանելի են մարդկանց զանգված, ավելի լայն զանգվածով Հայաստանի հանրությանը, ուրեմն մենք տեսնում ենք, որ միաժամանակ քանի աղբյուրներից է գալիս այս լրատվությունը, եւ այս ամենի մեջ հասկանալու համար, այս ամենի մեջից գլուխ հանելու համար, կողնորոշվելու համար եւ այլն, ըստ էության համարվում է, որ պետք է զարգանա, պետք է առաջ մղվի մեդիա գրագիտությունը կամ մեդիա ուսուցումը, որը ըստ էության նշանակում է, որ մարդիկ ունենան հմտություններ եւ ուղենիշներ, թե ինչպես պետք է ընդհանրապես ընկալել տեղեկատվությունը եւ ինչպես պետք է հասկանալ այս կամ այն ուղերձները, որոնք որ հղվում են նրանց։ Օնլայն լանդշաֆտը հատկապես հայաստանյան շատ բազմազան է, եւ մենք վերջերս մի հետազոտություն արեցինք եւ հետազոտեցինք Հայաստանի օնլայն ԶԼՄ-ների, ԶԼՄ-ներ նկատի ունեմ, հենց որոնք իրենց ներկայացնում են որպես օնլայն լրատվամիջոցներ, ուրեմն բանի ID ներկա տվյալները, այսինքն թողարկային տվյալները, եւ ես կուզեի օրինակ դա այդ մեր արդյունքները ներկայացնելուց առաջ ձեզ մի հարց տալ, թե երբ որ դուք ինչ որ մի բան եք, մի հարթակում եք հայտնվում, ձեզ համար անծանոթ, բայց տեսնում եք, որ այն ունի զանգվածային լրատվության միջոցի ինչ որ ատրիբուտներ, ունի անուն, ինչ որ հարցազրույցներ են կան եւ այլն, ինչ ունի բաժիններ, դրանից որ մեկն է երբևէ հետաքրքրվել դրանից ավել տեղեկատվությամբ, այսինքն բացի նյութը կարդալուց եւ հաստեցնելուց, որ սա, չգիտեմ, ինչ որ ԶԼՄ անուն .am ինչ որ հարթակ է, երբևէ հետաքրքրվել եք արդյոք այն բանով, թե այս լրատվամիջոցը ոնց է ներկայանում ընդհանրապես լրատվան, ինչքան ամբողջականը ներկայացնում իր նույնականացման վկայականը, օրինակ
ներկա արդյոք հաղորդումը իր հաստ են, արդյոք նշում է խմբագրի անուն ազգանունը, արդյոք նշվում է հիմնադիր ինչ-որ մի անձնավորության կամ խմբի անունը, այսինքն ովքեր են կարճ ասած ինչ լրատվամիջոց է սա, որտեղ է այն գտնվում, այսինքն ինչպես կարելի է նրանց հետ կապել հեռախոսով, էլեկտրոնային հասցեով կամ գուցե ֆիզիկական հասցեն ներկայացված է թե ոչ, եւ ընդհանրապես կարճ ասած ում լրատվամիջոցն է սա։ Վերջին ընդհանրապես ժամանակի նաեւ բանը, այս տարբերանշանը նաեւ այն է, որ շատ հաճախ նույնիսկ լրագրողները, որոնք այս դաշտում են գործում, շատ հաճախ իրար զանգում եւ ասում են՝ տեղյակ չես էս ԶԼՄ օրինակ անուն կետ AM-ը ում թերթն է, ում ԶԼՄ-ն է։ Ինձ որ հաճախ են այդ հարցերը տալիս եւ ես օրինակ շատ ժամանակ չեմ էլ կարողանում պատասխանել, որովհետեւ որքան փորփրում եմ այդ ամենը, միևնույն է տեսնում եմ, որ այնտեղ բացարձակ ոչ մի տվյալներ չկա։ Եվ ուրեմն ըստ մեր տվյալների ես հիմա ձեզ ցույց տամ, հա, մեր բանը։ Գիտեք ինչ, հիմա ես պետքա մեկ-մեկ մի քիչ դանդաղեմ իմ այդ բաները, ցուցադրումները, հա, որ ֆայլը բացեմ եւ այլն, որովհետեւ 1 ամբողջական ֆայլ ես ցավոք չեմ սարքել եւ հիմա ես պետք է դրանք բանանեմ, գտնեմ, որպեսզի ձեզ ցույց տամ։ Ահա։ Ահա, տեսնում եք դուք, հա, սա։ Այո։ Ահա, ուրեմն ես հիմա ձեզ ցույց կտամ, որ մեր տվյալներով, ուրեմն ամենից շատ հայաստանյան օնլայն լրատվամիջոցները, իսկ մենք հաշվել էինք 60 գործող օնլայն լրատվամիջոցներ, որոնք ունեն հանրապետական ծածկույթի տեղեկատվության բան, այսինքն նրանք ոչ թե տեղական լոկալ բնույթի բաներ են, լրատվամիջոցներ են, օրինակ Կիրովականի, չգիտեմ ինչ, GET-AM, հա, որը Վանաձորի իրադարձությունների մասին է խոսում, այլ հանրապետական բնույթի տեղեկատվություն։ Եվ ես պետք է ըստ մեր տվյալների ուրեմն 60-ից ամենից շատ անգամ լրատվամիջոցները ներկայացնում են իրենց խմբագրության էլեկտրոնային հասցեն եւ հեռախոսը, 88% հաղորդումը իր խմբագրության էլ հասցեն եւ 87% հաղորդումը խմբագրության հեռախոսը, այսինքն ընթերցողն լսարանին տալիս են հնարավորություն կապ հաստատելու նրանց հետ միայն հեռակա բանով կամ զանգելով կամ գրելով, մնացած բոլոր տվյալները թե օրինակ Երևանից է գործում, ելի մի քիչ ավելի շատ է, 70%-ն են ներկայացնում, թե Երևանից է գործում այս կամ այն լրատվամիջոց, որովհետև մենք շատ հաճախ կարող ենք բացել մի ինչ-որ կայք լրատվամիջոց, որտեղից դու բան չես հասկանա, թե կոնկրետ այս լրատվամիջոցը Երևանից է գործում ընդհանրապես։ Իսկ մնացած բոլոր դեպքերում, օրինակ խմբագրության ֆիզիկական հասցեն 42%-ը լրատվամիջոցների չի ներկայացնում, խմբագրակազմից որևէ մի կոնկրետ անուն եւ հատկապես խմբագրի անուն ազգանունը չի ներկայացնում, 70%-ը, պատկերացնում եք, կայաբաների լրատվամիջոցների հիմնադիր մարմինը, թե կոնկրետ ով է այս լրատվամիջոցի հիմնադիր մարմինը, չի ներկայացնում, 63%-ը։ Այսինքն մենք հիմա գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ մենք տեսնում ենք, որ մենք գործ ունենք մի լրատվա, մի մեդիա, օնլայն մեդիա լանդշաֆտի հետ, որի հետ հարաբերությունները ինկոգնիտո են, այսինքն նրանք մեզ տալիս են տեղեկատվություն, բայց մենք կոնկրետ չգիտենք, թե ովքեր են այս լրատվամիջոցի աշխատաները, յետևում կանգնած, ինչ ուժեր են կանգնած։ Եվ այստեղից կարող ենք անել տարբեր ենթադրություններ, կախված նրանից, թե կոնկրետ այս լրատվամիջոցը
Հայհոյում են Նիկոլ Փաշինյանին, ուրեմն մենք ենթադրում ենք, որ սա Նիկոլ Փաշինյանին ընդդիմադիր որևէ մի կառույցի կամ խմբի ներկայացուցչի հետ սերտ առնչություն ունեցող մի հարթակ է եւ այլն։ Եթե պաշտպանում են գործող իշխանություններին, ստացվում է, որ հակառակն է, հասկանում եք։ Այս ուրեմն ընդհանուր ուրեմն ուրվագիծը այլ ավելի է ստացվում այն ապատեղեկատվության ընդհանուր վիճակը, որի մեջ գտնվում են այսօր աուդիտորիան։ Մյուս առանձնահատկությունը մեր օրերի դա այն է, որ մենք գործ ունենք մի մեդիա լանդշաֆտի հետ, որը գերբևեռացված է, և օրինակ շատ տարբեր գնահատականներ կարող ենք ասել, տարբեր պնդումներն են նաև փոխվել Թավշյա հեղափոխությունից հետո։ Եթե օրինակ մինչև 2018 թվականը մենք սովորաբար համարում էինք, ասում էինք, որ կա պետական, ուրեմն վերահսկողության տակ գտնվող հեռուստատեսություն, կա օնլայն ԶԼՄ-ներ, որոնք հարաբերականորեն ավելի ազատ հարթակներ են, և հետևաբար այստեղ կարող են լինել ավելի մեծ բազմակարդություն և ապատեղեկատվությունը ավելի քիչ կարող է լինել, և կա Facebook սոցիալական ցանց, որը ընդունված էր համարել բացարձակ ազատ հարթակ, որտեղ և քաղհասարակություններ կարծիքներ հայտում, ալտերնատիվ կարծիքների հարթակ էր համարվում։ 2018 թվականից հետո իրադրությունը կտրուկ փոխվեց, և մենք այսօր ունենք մի իրավիճակ, երբ որ Facebook սոցիալական ցանցը մենք չենք կարող այլևս համարել ազատ հարթակ, թեև այստեղ ով ինչ ուզում կարող է գրել, դրա համար երբեք չի պատժվում, որևէ մի պատասխանատվություն չի կրում, բայց չենք կարող ասել այդպես, որովհետև այստեղ են գործում և իշխանությունները, որոնք շատ ավելի հաճախ, ավելի երբեմն որոշ դեպքերում ավելի ակտիվ են շրջանառում տեղեկատվությունը, քան ընդդիմությունը, այստեղ է ներկայացված ամբողջ ընդդիմադիր դաշտը իր ողջ բազմազանության մեջ, այստեղ են և լրատվամիջոցները, որոնք արդեն իրենք իսկ բևեռացված են, քանի որ հարում են տարբեր քաղաքական տարբեր նախապատվություններ ունեն, և այստեղ է նաև հանրությունը։ Գումարած դրան նաև մենք գործ ունենք այսօր fake կոկտատերական ուրեմն խմբերի հետ, և գումարած նաև դրան, որ մենք գործ ունենք նաև բոտերի հետ։ Ինչ է բոտը, դուք գիտեք, դրանք հատուկ ալգորիթմով ստեղծված գոբաներ են, օգտահաշիվներ են, որոնք որ դարձյալ աշխատում են ապատեղեկատվության ուղղությամբ և հիմնականում մանիպուլյացիոն գործընթացներ են կատարում։ Ինչով տարբերել բոտերին կոնկրետ բաներից, կոնկրետ օգտահաշիվներից, եթե դա հետաքրքիր լինի, դուք հետո կարող ենք մենք դրա մասին էլ խոսենք, իսկ հիմա խոսենք ուրեմն մանիպուլյացիոն մի քանի օրինակներով և առանձնահատկությունների ուղղությամբ։ Նախ ասեմ, որ մանիպուլյացիայի ուրեմն ձևերը խիստ կապված են ժամանակի հետ։ Սովետական ուրեմն թերթերը, որոնք որ ընդունված էր համարել, որ եթե թերթում գրված է, ապա ուրեմն ճիշտ է, հա, հիմնականում բաներ գալիս էր այդ ընկալումը նրանից, որ այնքան մեծ էր այդ բանը գրաքննության, այդ բանը մաղը, մի քանի ֆիլտրերով անցնող եւ այլն, որ ընթերցողների համար ընկալվում էր որպես ճիշտ տեղեկատվության մի ինչ-որ աղբյուր, թե մենք բոլորս հասկանում էինք եւ այն տարիներին, եւ հատկապես դրանից հետո, թե ինչ կարգի մանիպուլյացիաներ են տեղի ունեցել կոնկրետ խորհրդային տարիների լրատվամիջոցների կողմից։ Այսօրվա ժամանակահատվածի առանձնահատկությունը այն է, որ
հենց իմ թվարկած պատճառներով, քանի որ մասնակիցները, աղբյուրները, հարթակները շատ են, մանիպուլացիայի ձևերնել են բազմազան, եւ հիմնականում դրանք կապված են օնլայն հարթակների հետ, որովհետեւ մենք ուրեմն գործ ունենք լրատվամիջոցներ, կարող ենք ունենալ լրատվամիջոցներ, որոնք հղումներ կարող են անել տարբեր անհայտ աղբյուրների, այսպես կոչված հավաստի աղբյուրների, կարդացել եք, չէ՞, դուք տարբեր նյութեր, որոնք սկսվում են, ինչպես հաղորդում են մեր հավաստի աղբյուրները, առանց մատնանշելու կոնկրետ ինչ աղբյուրների մասին է խոսքը, եւ այդպես շարունակում առած նաեւ, այսպես ասենք, Facebook-յան օգտատերերի կոնտենտների ներթափանցումը ԶԼՄ հարթակներ, բազմաթիվ են այդ հարթակները, այդ բաները շատ մեծ տոկոս են կազմում այն նյութերը, որոնք Facebook-յան հարթակներից գնում են դեպի ԶԼՄ-ներ։ Այսօր ԶԼՄ-ները շատ հաճախ, սա նաև ժամանակի մյուս առանձնահատկությունն է, շատ հաճախ զիջում են իրենց տեղը որպես ինֆորմացիայի առաջին ձեռքի աղբյուրի, որովհետև մենք տեսնում ենք, որ կարող են տեղից այս կամ այն իրադարձության մասին տեղեկատվություն հաղորդել սովորական օգտատերերը։ Մենք տեսնում էինք պատերազմի նույնիսկ ժամանակ, ինչպես էին տեղեկատվություն գալիս ռազմիդաշտից, ինչպես էր տեղեկատվություն գալիս Ղարաբաղ մեկնած սովորական օգտատերերից, կամ ասենք հասարակական գործիչներ կամ քաղաքացիական հասարակության որևէ մի ներկայացուցիչի մոտից, այսինքն լրատվամիջոցները հիմա մշտապես բանի մրցակցության մեջ են տեղեկատվության մյուս աղբյուրների հետ։ Դրանք կարող են լինել պաշտոնական աղբյուրները եւ կարող են լինել նաեւ սովորական օգտատերերը։ Պաշտոնական աղբյուրները դարձյալ նույնիսկ առաջին ձեռքի աղբյուր այլևս կարող են չհամարվել, եթե իհարկե սրանք պաշտոնական հաղորդագրություններ չեն, պաշտոնապես ուղարկված այս կամ այն լրատվամիջոցին, որովհետև մենք օրինակ տեսել ենք, թե ինչպես սոցիալական ցանցում տարբեր գործող տարբեր պաշտոնյաները, երբ որ անում են գրառում, հետո խմբագրում են այդ գրառումը կամ ջնջում են առհասարակ այդ գրառումը։ Օրինակ այս տարվա հունվարին Նիկոլ Փաշինյանը, որը վարչապետ է, որի խոսքը ընդհանրապես ընկալվում է, օրինակ ըստ ձեզ, պետք է արդյոք պաշտոնական հաղորդագրություն, պաշտոնական ինֆորմացիա համարել Նիկոլ Փաշինյանի գրառումները, որ նա կատարում է Facebook սոցիալական ցանցում։ Ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը որպես Facebook-յան օգտատեր վաղուց կոնկրետ մեր կենտրոնի բանի հետազոտության բանն է, առանցքն է կազմել, որովհետև 2017 թվականի ընտրությունների ժամանակ խորհրդարանական են, որ ելք Դաշնքով նրանք մասնակցում էին, հիշում եք, երբ որ նա բարձրանում էր բանի այդ գարաժի կտուրներով, ոնդեղից բարձրախոսով սկսում էր բանանել, հաղորդում բանանել, քարոզել ելքի համար, գոռում էին ելք կա եւ այլն եւ այլն, գեր ակտիվ է իրեն պահել Facebook-ում, եւ այս ձեռագիրը նա շարունակեց նաեւ իր վարչապետ դառնալուց հետո։ Օրինակ 2018 թվականի ընտրությունների ժամանակ նա ոչ միայն ուրեմն ուղիղ հերարցակումներ էր հեղեղված նրա անձնական ուրեմն բանը, էջը, այլև բաներ անում, այլև ինքը իր ձեռքով գրառում էր քարտուղարի բաներ անում, եւ դրանից հետո էլի շարունակում է, որ ինֆորմացիայի բաներ, այսօր ես ընդունեցի այս կամ այս բանը մարդկանց եւ այլն, կամ քարոզարշավի ժամանակ գրում էր, որ այսօր մենք եղել ենք այստեղ, վաղը լինելու ենք այստեղ այս ժամին, այնտեղ այն ժամին եւ այլն, քարտուղարի նաև բանով էլի այդ ձեռագրով, ու շատ ունիկալ ուրեմն ձեռագիր է ընդհանրապես, ես
երբ որևէ մի երկրի որևէ առաջին դեմք նման պահված չի ունենում, երբ որևէ տեղ չի ունեցել սոցիալական ցանցում։ Եվ ուրեմն այս ուրեմն դեպքում պետք է արդյոք համարենք, որ կոնկրետ Նիկոլ Փաշինյանի որևէ մի գրառում, որը հետո հետո խմբագրվում է, սա որն է, դրանից որն է պաշտոնականը։ Սա էլ է մանիպուլյացիայի ձև, սա էլ է ապատեղեկատվության մի ձև։ Օրինակ, հունվարին այս տարվա նա բան արեց, գրառում արեց, որ թե որքան տուրիստ է մուտք գործել Հայաստան 2019 թվականին, 2018 թվականի համեմատությամբ, հետո նա ջնջեց այդ բանը, տվյալները, եւ ասաց, որ ինքը սխալվել է, որովհետեւ ինչ որ երամսյակը 2-3 ոչ համեմատելի երամսյակների թվերա բան արել, բերել։ Եվ հիմա ուրեմն հարց է առաջանում, լրատվամիջոցները, որոնք կարող էին օգտվել այս տեղեկատվության աղբյուրից, եթե տպագրում են, ապա ստացվում է, որ նրանք ապատեղեկատվության մասնակից են դառնում։ Կամ օրինակ Ալեն Սիմոնյանը բոլորովին վերջերս, եթե հիշում եք, Նիկոլ Փաշինյանի ամենավերջին գրառումը, երբ որ հրավիրեց ռազմաճակատում կրված տղաներին գալ Երևան եւ լուծել պատերի տակ այդ վնգստացող, այդ իր ձևակերպ բառապաշարնա, իր ձևակերպումը վնգստացողների հարցերը լուծել, Ալեն Սիմոնյանը, որը որ ԱԺ փոխնախագահ է, շեր էր արել այս գրառումը, որից հետո 5 րոպե հետո նա ջնջեց այս գրառումը։ Ուզում եմ ասել, որ պաշտոնական այս տեղեկատվությունը, պաշտոնական աղբյուրները անգամ արդեն մտածելու տեղիք են տալիս, նույնիսկ պաշտոնական աղբյուրները կամ պաշտոնական տեղեկատվությունը, որը որ պետք է որ որոշակի կոնկրետ բնակավարներին վերաբերող տեղեկատվության առումով ունենա բացարձակ բան, մենաշնոր, որովհետև կան բնակավարներ, որոնց ամենաճիշտ տիրապետողը հենց պաշտոնական աղբյուրներն են կամ պաշտոնական շրջանակները։ Տեղի մանիպուլյացիայի մի քանի դասական օրինակներ կան, օրինակ կենթանի մարդու ասացները։ Պանդեմիայի ժամանակ մի հատ հայտնի բժիշկ կար սպիտակ խալաթով, որը դիմանում էր իշխանություններին, անընդհատ նրանց ասում էր, որ դուք սխալ քաղաքականություն եք վարում, եւ այլն, եւ այլն, եւ սկսում էր իր մտքերը հաղորդանել, տարածել Facebook-ում Հայաստանում վիրուսի տարածման մակարդակի մասին, եւ այլն։ Եվ ըստ էության սա էլ մանիպուլյացիայի ձև է, օրինակ եթե մարդը տեսնում է, որ սպիտակ խալաթավոր բժշկի կարծիք է սա, ապա սովորական քաղաքացին կարող է եւ հավատալ։ Ես չեմ խոսում այն բաների մասին, դուք բոլորը գիտեք, որ վիրուսի տարածման, վտանգավորության հետ կապված կային բազմաթիվ հեղեղվածներ, բազմաթիվ ապատեղեկատվությամբ, սկսված այն բանից, որ դա իհարկե էլի զուտ հայաստանյան երևույթ չէր, ամբողջ աշխարհում բան կար, տարածված էին այս թեզերը, դավադրապաշտական, որ ըստ էության վիրուսը դա մարդկային ծագում ունեցող մի բան է, այսինքն մարդիկ են սինթեզել այս վիրուսը եւ սա բիոլոգիական հարցակում է կոնկրետ որևէ քաղաքական կամ տնտեսական շահերի համար։ Կային տեսակետներ, որ վիրուսը ունի բնական ծագում, բայց վիրուսը վտանգավոր չի, վտանգավոր է, պետք է դիմակ կրել, պետք չի դիմակ կրել, եւ այլն, եւ բոլորը ուղղակի շահարկում էին այս իրողությունները։ Գումարած ասենք այդ բանը թեստավոր բանի, ոչ թե թեստավորման, այլ պատվաստման հետ կապված այդ դավադրապաշտական տեսությունը, դուք երևի հաստատ էլի ծանոթ թեզ է, որ իբրև տարածում էին ապատեղեկատվություն այն մասին, թե այդ պատվաստման միջոցով մարդկանց պետք է չիպավորեն,
Եվ հետևաբար ավելի բան հնազանդ դարձնելու եւ կառավարելի դարձնելու համար մարդկությանը, նույնիսկ կարծիքներ էին շրջանառվում, որ ընդհանրապես անգամ եթե հիվանդ են վիրուսակիր են, պետք չի գնալ հիվանդանոց, որովհետեւ այդ ժամանակ չի պահորում են եւ այլն եւ այլն։ Սրանք դասական նապատեղեկատվություն է, կամ օրինակ ատամնաբույժը, եթե գովազդում է մի ատամի մածուկ, հա, ապա սա էլ նրան վստահելու բան է, որովհետև ամենասովորական, ամենաշարքային, ամենաէժան ատամի մածուկը կարող է ընկալվել որպես շատ լավ արդյունավետ ատամի մածուկ, որովհետև սա գովազդում է մասնագետը սպիտակ խալաթով։ Ուրեմն, այս կենթանի մարդու ասածը շատ բան է համարվում, ազդեցիկ ձև, եւ սա էլ մանիպուլյացիայի ձև է։ Կամ օրինակ, շատ ընդունված է մեր լրատվամիջոցներում, դուք հաստատ տեսել եք, երբ որ այս կամ այն արտասահմանցի մասնագետին ներկայացնում են որպես հայտնի քաղաքագետ, չգիտեմ ինչի, ինչը վիճի, չգիտեմ ինչի կարծիքը, այն դեպքում, երբ որ այդ մարդը իր երկրում կարող է այդքան էլ հայտնի չի, ուղղակի անպայման նշվում է հայտնի քաղաքագետ, կամ օրինակ շարքային շատ, ասենք, քիչ հայտնի մի լրատվամիջոցում, եթե հայամետ մի ինչ որ կարծիք է արտահայտվում, ապա մեր լրատվամիջոցները դա արտատպում են ներկայացնելով որպես հայտնի միջազգային լրատվամիջոց, միշտեղ շատ հնարավոր է այդ մարդիկ ընդհանրապես, ընթերցողները ընդհանրապես առաջին անգամ կարդան այս լրատվամիջոցի անունը, եւ բայց նրանց համար այդ ներկայացման բանը շատ կարեւոր է, այդ որ հայտնի քաղաքագետը եւ այլն։ Ընդհանրապես զրուցակցին շատ հանրահայտ ներկայացնելու եւ հետեւաբար սեփական ասածը ավելի վեր բարձրացնելու այս մեթոդը, սա ամենաանմեղ բաներից է, մանիպուլատիվ մեթոդներից է, որ օգտագործվում է եւ հիմա էլ շարունակվում է։ Մյուս ձևը դա գիտականորեն ապացուցված լինելու այդ բաննա, թեզնա, միջոցնա, երբ որ օրինակ այս կամ այն հարցումները, սոցիոլոգիական կամ այս կամ այն հետազոտության արդյունքները ներկայացվում են տարբեր մանիպուլատիվ ձևով, կիսատ են ներկայացվում, ոչ ճիշտ, ուրեմն համեմատությունների մեջ են ներկայացնում, կամ կարող է օրինակ որևէ մի սոցիոլոգիական հարցում, որը իրականում տեղի է ունեցել հեռախոսով եւ ընդամենը 20-30 հոգու մեջ, ներկայացվի որպես Հայաստանի բնակչության կամ ամբողջ հանրության կարծիքը։ Ընդհանրապես մասնավորի ներկայացումը ամբողջի նկատմամբ դա ամենատարածված բաներից, մանիպուլյացիաներից մեկն է, եւ հիմա էլ մենք տեսնում ենք, որ գործող իշխանությունները հակադրվում են ընդդիմությանը, ասելով, որ դա բանա, դա ամբողջ ժողովրդի կարծիքը չի, ձեր պահանջը, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, ընդդիմությունն էլ ասում է, որ սա ամբողջ ժողովրդի բաննա, մի մասը դուրս չի գալիս փողոց եւ այլն։ Մանիպուլյացիաները կարող են տեղի ունենալ նաեւ, անպայման չի, որ խոսքով լինի, կարող են տեղի ունենալ նաեւ ֆոտոների միջոցով։ Մենք հիմա տեսենք, որ մի քանի օր շարունակ Facebook-ում հաշվարկում էին, թե բանի ազատության հրապարակում քանի մարդ կարող է կանգնած լինի, նաս թե այդ մարդկանց քանակը ինչ բաներից է նկարված, հա, վերևից, ինչ ռակուրսից է նկարված, ավելի շատ որպեսի Երևան, ավելի քիչ Երևան եւ այլն։ Ուրեմն այս կարգի մանիպուլյացիաներ էլ կարող են տեղի ունենալ, երբ որ ընդդիմությունը ներկայացնում է օրինակ ազատության հրապարակում հավաքված բազմությանը,
Եվ որպեսի ցույց տա, որ դա ամբողջ ժողովրդի պահանջն է, եւ մարդիկ դուրս են եկել բողոքի համար, որ պահանջում են Փաշինյանի հրաժարականը, իսկ օրինակ իրազեկ քաղաքացիների միավորումը ցույց է տալիս մի նկար, որը նկարված այդ բազմությունը վերևից, որը ըստ էության այդքան էլ շատ չի երևում, որովհետև նկարված է ամբողջ բանը, հրապարակը, որտեղ այդ մարդիկ ավելի քիչ են։ Ուրեմն ռակուրսների նկարելն էլ էլի մանիպուլյացիայի ձև է։ Վերցնենք հեռուստատեսությունից, մի քիչ կտրվենք օնլայն հարթակներից, վերցնենք հեռուստատեսության օրինակներ։ Ես մասնագիտության բերումով հետևում եմ նաև տարբեր հեռուստաընկերությունների, հաղորդումները, լրատվական եւ թոք շոու, որտեղ հրավիրվում են տարբեր մարդիկ։ Եվ պետք է ասեմ, որ դա միայն նրանից չի, որ օրինակ իշխանության ներկայացուցիչները այլևս չեն ուզում գնալ 5-րդ ալիք, ալիքի Ագնեսա Խամոյանին հարցազրույց տալու։ Դա նաև նրանից է, որ կա կանխամտածված վերաբերմունք իշխանության ներկայացուցիչների նկատմամբ, եւ օբյեկտիվորեն նրանք այլևս չեն ուզում գնալ լեզվակրվի եթերում, եւ արդյունքը այն է, որ ընդդիմադիր բանով նախ քաղաքական նախապատվություններ ունեցող հեռուստաընկերություններ գնում են մարդիկ հիմնականում ելույթ ունենալու, որոնք ունեն ընդդիմադիր կեցվածք գործող իշխանությունների նկատմամբ։ Բավական է ուղղակի հաշվարկել, թե ամսվա ընթացքում քանի հաղորդում է, օրինակ թոք շոուի հաղորդում կա, ինչ թեմաներ է եւ ովքեր են հրավիրվածները, այսինքն ինչ խոսող գլուխներ կան, անգամ նույնիսկ եթե տեղյակ ես լավ ներքաղաքական անցուդարձել են, միայն այդ մարդկանց ուրեմն հրավերքից դու հասկանում ես, որ ուղղակի գնում է բան քաղաքական ուղղվածություն եւ ապատեղեկատվության բան մանիպուլյացիոն գործողություններ, եւ հակառակը, օրինակ հանրային հեռուստաընկերության կարող են թոք շոուի հրավիրվել ոչ այն մարդիկ, որոնք որ ունեն ընդգծված ագրեսիվ վերաբերմունք գործող իշխանություններին, թեև հրավիրվում են առանձին արիով, երբեմն նաև հրավիրվում են այս կարգի մարդիկ։ Շատ կարևոր է նաև լրագրողի դերակատարությունը եւ լրագրողի ընդհանրապես վերաբերմունքը։ Օրինակ ինձ համար միանշանակ է, որ լրագրողը, որը իր անձնական նախապատվությունը ցույց է տալիս, թե հարցազրույցի ժամանակ կամ սոցիալական ցանցում գրում է այս կամ այն բանը, իր վերաբերմունքն է արտահայտում, արդեն նա իսկ ցույց է տալիս իր վերաբերմունքը կամ ակնհայտ ապատեղեկատվություն է տարածում։ Ես օրինակ հիմա օրինակներով բանանենք, որպեսզի օրինակներով անենք, որպեսզի ավելի հեշտ լինի, հա։ Հիմա միացնեմ։ Չէ, սա չեր, կներեք, որ մի քիչ բան է առաջանում, անհարմարություն։ Ահա, մենք IS Newt-ը, IF բանը, խոսքը օրինակ Լիկա Թումանյանի մասին է, որը Arm News-ի հաղորդումն է վարում առավոտյան, հրավիրվել է Հրանտ Մելիք Շահնազարյանը, եւ Լիկա Թումանյանը գրում է. Լավ, եթե Ալիևը գումար է առաջարկել հողերի դիմաց, ու ասենք թե վերցնող է եղել, բայց ինչին էր պետք պատերազմը,
որպեսզի որևէ մեկը ինքը իրեն պատասխանում է, չկռահի գործարքի մասին, Ալիևենն էլ դա պետք էր հաղթանակած կեսարի կերպար ստեղծելու համար։ Խոսքը այն մասին է, դուք երևի բանեք, դուք հիշում եք, խոսքը այն մասին է, թե այդ հայտնի ձայնագրությունից հետո, երբ որ տարածվեց, շրջանառվեց ձայնագրությունը Սերժ Սարգսյանի եւ Լուկաշենկոյի, որ Ալիևը Սարգսյանին 5 միլիարդ է առաջարկել, Սարգսյանը հրաժարվել է։ Դրանից հետո մի շատ լրատվամիջոցներ սկսավ մի ամբողջ ինֆորմացիոն պատեբանը, կամպանիա է, գործարքա, բան, գործողությունը մի ամբողջական, ուրեմն որի արդյունքը դարձավ օրինակ այս Լիկա Թումանյանի գրվածքը Facebook-ում։ Դրանից հետո մի շարք բաներ գրեցին ոչ թե ենթադրության, այլ պնդման տեսքով, որ Սերժ Սարգսյանը հրաժարվելը վերցնել 5 միլիոն, բայց Նիկոլ Փաշինյանը վերցրելա պնդման ձևով։ Հիմա էլ որպես դրա ածանցյալ բան Լիկա Թումանյանը գրել է, որ եթե վերցրելա էլ պատերազմը ինչի համար էր, կարող էր եւ բան անել, վերցրելա պատերազմը տեղի ունեցել, որպեսզի ցույց չտա, այսինքն քողարկի այն, որ ինքը 5 միլիարդ դոլարիա տիրացել, հասկանում եք, այսինքն մի քանի հարկանի ապա տեղեկատվություն։ Մի ուրիշ օրինակ բերեմ լրագրողների, լրագրողի։ Ագնեսա Խամոյան։ Էլի Facebook-ում հողատուն թռավ կիրթի մոտ, կիրթը նկատի գիտեք ու մասին են ասում, այն որ մի ժամանակ բանը Փաշինյանը ասեց, որ նա կիրթ կա բաներ վարում են ամենաառաջին հանդիպումից հետո, երբ որ նրանից տպավորություն էին հարցնում Ալիևից, երբ որ նա ասեց կիրթ անձնավորության տպավորություն թողեց, իսկապես կրթված մարդ է, վայրենի է, բայց կրթված է, մեկը մյուսի հետ կապ չունի իմ տեսանկյունից, եւ գրում է, ով էլ թրած լինի, հուսանք հողատուին հետը տարել են։ Խոսքը ինչի մասին է, ինքնաթիռի հետագիծը Հայաստանից դեպի Բաքու, որով որ ապացուցվում է, որ Հայաստանից ինքնաթիռ է թռել, եւ Ագնեսա Խամոյանը պնդում է անում, որ դա Նիկոլ Փաշինյանն է թռել Ալիևի հետ, ուրեմն բան արել հանդիպման եւ այլն եւ այլն։ Իրականում հետո պարզվեց տեղեկատվությունից, որ այդ օրը ինքնաթիռ է թռել Հայաստանից Երևան գերիների փոխանակումով, այստեղից գերի են տարել, այնտեղից քաղաքացիական պատանդ, 3 պատանդի են բերել, մի ուրիշ ուրեմն ապատեղեկատվություն, դա սրանք դասական ուրեմն բաներ են, օրինակներ են բանի, հա, ուրեմն սա այս կոնկրետ այս օրինակը, սա ուրեմն ստերեոտիպի արդեն շրջանակներում արվող ապատեղեկատվությունը։ Օրինակ Նիկոլ Փաշինյանին արդեն բան են արել, արդեն Նիկոլ Փաշինյանի մասին անուն են դրել են հողատու, կամ մի հատ Մարիա Կարապետյան պատգամավոր, որը որ անզգուշություն ա ունեցել հայտնելու, որ ինքը ունի ադրբեջանցի գործընկեր, որի հետ ինքը նորմալ հարաբերություններ ունի, եւ ահա News AM-ը գրում է, որ բանի Բաքվի զորահանդեսում արդյոք տեսավ Մարիա Կարապետյանը ադրբեջանցի իր ընկերոջը, եւ Մարիա Կարապետյանին էլ կնքել են որպես թրքասեր, մի պատգամավոր։ Սա ուրեմն հիմա մի րոպե մի օրինակ էլ ձեզ
Ապատեղեկատվության ես չգիտեմ։ Իրականում այս պատմությունը դեռևս վերջնականապես պարզված չի։ Սա հրապարակի այս վերջերս մի փոքրիկ բանից էր նյութը, որտեղ գրում է, որ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի փոխտնօրեններից մեկը, առանց կոնկրետ անուն նշելու և նյութում էլ չի նշվում, 1 միլիարդ դրամ է տանուլ տվել տոտոյում։ Վերնագրում հարցականի նշան է, բայց նյութում պնդում կա, որ այդ փոխտնօրեններից մեկը, որի կոնկրետ անունը այդպես էլ չի նշվում, ուղղակի վերցրել է, գնացել է, խաղացել է տոտոյում, գումար է կրվել եւ այլն, որին հետևում է առողջապահության նախարարության մամուլի քարտուղարի գրությունը Facebook-ում, որ գիտեք ինչ, բանն այն է, որ դա չի համապատասխանում իրականությանը, եւ ընդհանրապես լավ կլիներ, որ կոնկրետ անուն ազգանուն նշվեր, այլապես հնարավոր էլ չի այս լրատվամիջոցին պատասխանատվության կանչել կամ ընդհանրապես հերքում պահանջել նրանից այս ապատեղեկատվության համար, այս մանիպուլացիոն գործողության համար։ Ինչ հեռահար նպատակ է հետապնդում ընդհանրապես այս կարգի նյութերը։ Իհարկե, հների ու նորերի միջև պայքարի նախաձեռնողը, ես իմ պատկերացմամբ, իշխանություններն են մեղավոր այս ընդհանրապես ամեն ինչի մեջ, երբ որ հների ու նորերի միջև այդ մրցավազքը, հներից ամեն ինչով տարբերվելու այդ առաջին հետ հեղափոխական ժամանակաշրջանի այդ բաները, ստացավ հակահարված նախկին իշխանության ներկայացուցիչների կողմից, եւ նրանք հիմա իրականացնում են ամեն մի քայլափոխին, իրականացնում են այն խնդիրը, որ այս նոր իշխանություն, այս իշխանությունները ոչնչով չեն տարբերվում իրենցից։ Օրինակ, եթե իրեն շարքերում կար Հայաստան համահայկական հիմնադրամի ղեկավար, որը որ հիմնադրամի փողերը վերցրել էր, յուրաց բաներ արել, գնացել էր, խաղադրույքեր արել, հետո ճշտաբերել, վերադարձրել է, եւ այս մասին այսօրվա գործող իշխանությունները ահազանգեցին, հետո նա աշխատանքից հեռացավ եւ այլն։ Հիմա ճիշտ հայելանման նույն պատմությունը որսացվել է նաեւ գործող իշխանությունների շարքերի ներկայացուցիչ, որ ասեն, տեսեք, դուք ոչնչով չեք տարբերվում։ Եվ սրանք ինֆորմացիոն մանիպուլյացիաներ են, որոնք որ ուղղված են վերջին հաշվով լսարանին, մարդկանց ցույց տալու համար, որ այս իշխանությունները ոչնչով չեն տարբերվում։ Հետպատերազմյան ժամանակաշրջանում դուք հաստատ կարդացել եք նաև տեղեկատվություն այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը գնաց այնտեղ եւ ճանապարհը փակել են նրա ուղեկցողները, զենքով են ման գալիս նրա անվտանգությունը պաշտպանելու համար եւ այլն։ Այս իշխանությունը, այս վարչապետը ոչնչով այլևս չի տարբերվում նախկին գործող իշխանություններից, սա է ուղերձը այս կարգի նյութերի, հասկանում եք, եւ այս կարգի նյութերը անընդհատ շրջանառվում են, անընդհատ։ Մյուս ուրեմն մանիպուլյացիայի ձևերից մեկը դա լրատվության ֆիլտրումն է։ Երբ որ ամբողջ ուրեմն ամբողջ բանից տեղեկատվությունից տարբեր լրատվամիջոցներ տպագրում են այն, ինչ որ իրենք ճիշտ են համարում, այն, ինչ որ համապատասխանում է իրենց քաղաքական նախապատվություններին եւ այլ, հատկապես սա օրինակ տեղի է, սա կատարվում է հայկական եւ ադրբեջանական մամուլը համեմատելիս։ Երբ որ միևնույն իրադարձության մասին հայաստանյան լրատվամիջոցներում ներկայացվում այս իրադարձությունը շեշտելով հայամետ, ինչ որ մի
դրույթ կամ ձևակերպում, ադրբեջանականում նույն բանը ներկայացվումը շեշտվելով ադրբեջանամետ ուրեմն դրույթները։ Սա միևնույն ուրեմն լրատվության միևնույն լուրի տարբեր շեշտադրումների միջոցով մանիպուլյացիայի և մանիպուլյացիայի ձև է, որպեսզի ցույց տան, որ օրինակ ամբողջ աշխարհը կողմ է ադրբեջանական դիրքորոշմանը և բերվում են տարբեր բաներ, մեջբերումներ, տարբեր մարդկանց արտահայտություններից։ Այն դեպքում, երբ որ միևնույն այդ մարդը ասել է նաև ուրիշ բաներ, որոնք որ բխում են, այսինքն որոնք որ համընկնում են հայկական դիրքորոշման հետ։ Եվ ուրեմն շատ հետաքրքիր են նաև այսպես կոչված մեդիա նյութերի կարուսելները մեդիաների միջև, երբ որ սա էլ մանիպուլյացիայի մի ձև է, երբ որ մի ապատեղեկատվություն կամ մի մանիպուլյացիոն նյութը սկսում է արտատպել մի անգամից այդ խմբի ներկայացուցիչ տարբեր ԼԶԼՄ-ների մեջ, ոչ միայն լսար ազդեցությունը ընդլայնելու համար այդ նյութի, այլև տպավորություն ստեղծելու համար, որ այդ նյութը այստեղի ինֆորմացիան ճշմարտություն է։ Օրինակ, իմ բերած այս օրինակը հրապարակի տպագրել են ըստ ձեզ որ ԼԶԼՄ-ները, ինչ կասեք, որ ԼԶԼՄ-ներն են տպագրել միաժամանակ։ Ես ասեմ, դուք հիմա դուք ձեր մտքերում երևի բան արեցիք, ես ասեմ, դուք ասեք ճիշտ 168-ը, Նյուս ԵՄ, Մամուլ ԵՄ, Անալիտիկ ԵՄ, Հայելի ԵՄ հարթակ, այսինքն բոլոր այն լրատվամիջոցները, որոնք ունեն, որոնք ընդդիմադիր, ուրեմն քաղաքական սեկտորի բանն են, կողմնակիցներն են, եւ հակառակն է տեղի ունենում, այսինքն բոլոր այս բաները, օրինակները, որ ես դրել եմ, թող ձեզ մոտ տպավորություն չստեղծվի, որ ես հիմա բերել եմ օրինակներ իբրև թե գործող իշխանության դեմ մանիպուլյացիաներից օրինակներ։ Կան նաև օրինակներ, երբ որ հենց իրենք իշխանություններն են, տարբեր մանիպուլյացիաների միջոցով առաջ տանում իրենց քարոշչական գծերը։ Ես երևի ավարտեմ սրանով, բայց ես կուզեի երևի Տաթևիկը հիմա մեզ առաջ կտանի, բայց ես կուզեի առաջարկել մի երկու բան, հարցեր, որոնք մենք կարող ենք նաև քննարկել կամ գուցե։ Օրինակ, ըստ ձեզ ինչ եք համարում, որտեղ է ավելի շատ մանիպուլյացիան, ԼԶՄ-ներում, լրատվամիջոցներում, թե սոցիալական ցանցերում, ըստ ձեզ, կամ ինչ սկզբունքով են ըստ ձեզ Facebook-յան գրառումները հայտնվում լրատվամիջոցներում, եւ արդյոք այս բանը, այս գիծը նպաստում է, որպեսզի լրատվամիջոցը համարվի վստահելի աղբյուր ընդհանրապես, կամ հավասարակշռված լուրջ տեղեկատվական աղբյուր, որին կարելի է վստահել։ Ինչ եք կարծում, արդյոք Facebook-յան հարթակը պետք է համարել անձնական տիրույթ հարության մեջ այս կամ այն դիրքը գրավող մասնագետի համար, այսինքն մարդկանց համար, որոնք ունեն կարծիքների վրա ազդեցության մեծ բաներ, մեծ հնարավորություններ, կամ որոնց լսարանները մեծ են։ Այս երեք հարցերը մենք կարող ենք հիմա քննարկել, որովհետև սա էլ սերտորեն կապված է, սա եւ ժամանակի տրենդն է, եւ սերտորեն կապված է այն բանի հետ, թե ինչ է ընդհանրապես ապատեղեկատվությունը եւ մանիպուլյացիան։ Եվ վերջում պետք է ասեմ, որ ես ճիշտն ասած այն մարդկանցից եմ, որոնք որ կարծում են, որ մեդիա գրագիտությունը հիմա անգամ նպաբան գիծ ա գնում, որ պետք է
Մեդիագրագիտությունը որպես առարկա մցվի դպրոցներում փոքր ժամանակվանից սովորեցնեն երեխաներին, ու փոքր նկատի ունեմ, երևի ես չգիտեմ որ դասարաններից են սկսում այդ կրթությունը, որպեսզի մարդիկ կարողանան հասկանան, սովորեն ինֆորմացիայի հետ աշխատելը, որտեղ իսկապես տեղեկատվության այս զանգվածը այնպիսի ահռելի է, որը որ իսկապես նաև մարդկանց անձնական անվտանգությունն է, անվտանգությանը կարող է սպառնալ, երբ որ օգտատերը չի կարողանում իր անձնական տվյալներին տեղեկան բանանել կամ տիրապետել կամ չի հասկանում ինչի մասին է խոսքը, իր կարծիքն է հայտնում եւ այլն եւ այլն։ Եվ եթե կարող ուզում եք, ես կարող եմ նաև խոսել հետո, թե ինչով, ինչով են սկզբունքորեն տարբերվում fake-երը բոտերից, ինչ ազդեցություն կարող են այդ բոտերը ունենալ, որտեվ դրանք էլ մանիպուլացիոն գործիքներ են։ Շնորհակալ եմ, որպեսզի ես անընդհատ չխոսեմ, մոնոտոն ու դուք չքնեք, մենք իրար չենք էլ տեսնում, միգուցե հիմա զրույցի միջոցով, եւ Դաթևի խնդրում եմ ինձ հետո ասա, ինչքան ժամանակ, երբ ենք դադարեցնում, որովհետեւ թեմը շատ բազմազան է, որ մենք բանանենք։ Շնորհակալություն Տիկին Բաղդասյան, մենք բավականին ժամանակ ունենք, կարող ենք հանգիստ բոլոր թեմ ձեր երեք առաջադրած երեք հարցերը լսել մեր մասնակիցներին, ինչ տեսակետներ ունեն ու ինչու ոչ նաև վերջում ձեր ասածը chat բոտերի եւ fake-երի տարբերությունը։ Այստեղ մենք ունենք Քրիստինե Մանուկյանը մեզ չաթում գրել է, որ սոցիալական ցանցերում կեղծը ջեր են բացում եւ սա տեղեկատվություն տարածում։ Ինչպես հասկացա, սա առաջին հարցի հետ է կապված։ Շնորհակալություն Քրիստինե։ Տիկի Բաղդասյան, պետք է նշեմ, որ այս խմբի մասնակիցների մեջ բավականին շատ են մասնակիցներ, ովքեր իրենց հոդվածը գրելու համար հենց այս թեման էին ընտրել՝ Նարինեն, Ադրինեն, Անին, Քրիստինեն եւ Արթուրը, եւ մենք հատկապես ձեր ակտիվությանն ենք ակնկալում ու արդեն կարող եք ձեր հարցերը տալ մեր բանախոսին։ Ես կարաչարգեի, եթե ուրեմն մասնակիցները, որոնք հենց այս թեման են ընտրել ինչ որ աշխատանք անելու համար, ես կարաչարգեի, որ ուղակի այսպիսի մի բան մեթոդաբանական առաջարկություն։ Դուք կարող եք պարզապես վերցնել տարբեր թեմաներով նյութեր հավաքել եւ վերլուծել դրանք այն սխեմայով, ինչ որ ես ասացի, ովքեր են աղբյուրները, այսինքն ովքեր են այդ նյութերի հեղինակները, ինչի մասին այ չոր մնացորդ։ Ես կարող եմ ասել, որ ես գնացի աշխատանքի, հա, սա է ինֆորմացիան, ես առավոտյան գնացի աշխատանքի, ես առավոտյան տրանսպորտով գնացի աշխատանքի, ես առավոտյան տրանսպորտի սպասելու աշխատանքի գնացի ու ճանապարհին տրանսպորտ նստեցի ու այնտեղ մի կին ասաց այս բանը։ Հիմա հասկանում եք, գախված նրանից, թե ինչ բովանդակություն է եւ դրա չոր մնացորդը ո՞րն է, ես ձեզ ուղղակի մի բան սովորեցնեմ։ Դուք պետք է հասկանաք այս նյութի առանցքը ո՞րն է։ Ոնց որ հիշում եք, լեզվաբանության մեջ մենք նախադասություններ էինք բարդ ստորադասականը դարձնում, պարզ նախադասություններ կրճատում մինչև ենթակա ստորոգրյալի, հետո ընդարձակում եւ այլն եւ այլն, ճիշտ այս ձևի։ Օրինակ, երբ որ ես ասում եմ, որ ես առավոտյան գնացի աշխատանքի, սա մի լուր է եւ սա կոնկրետ մի ինֆորմացիա է։ Երբ որ ես ասում եմ, որ ես առավոտյան գնացի տրանսպորտով աշխատանքի, ես հավելեցի, թե ինչով գնացի, չէ՞, եւ ես կարող եմ ասել, որ ես առավոտյան շատ վատ տրանսպորտով, մարդիկ լիքն էին, առանց դիմակի գնացի աշխատանքի, այստեղ արդեն ուղերձը փոխվում է, այստեղ արդեն շեշտադրումն է փոխվում։ Ես ասում եմ ոչ միայն այն, որ ես աշխատանքի գնացի, որը ստվերում եմ մնում, այլ առաջ է գալիս այն բանը, որ այսօրվա տրանսպորտը լիքն էր եւ այսօրվա տրանսպորտը վտանգավոր էր, որովհետեւ վիրուսային այդ բանը դեռ չի ավարտվել։ Հասկանում եք, ուզում եմ ասել, որ այս կարգի վարժություններ կարող եք անել
Եվ ոչ միայն վարժություններ, այլև նյութերը ընկալեք եւ այդպես աշխատեք ճիշտ վերլուծելու համար։ Տիկին Բաղդասյան, մեր մասնակիցները փորձում են նորից իմանալ ինչ հարցեր կան։ Առաջի հարցը կապված է թե մանիպուլյացիաներն ավելի շատ ցես հանդիպում եք ԶԼՄ-ում թե սոցիալական կայքերում, ու քանի որ մեր մասնակիցները ոնց որ չեն միանում, ես հիմա պատահականության սկզբունքով մի քանիսին հարցեմ, նաև ձեր կարծիք ասեք։ Զաքարյանի՝ բարև ձեզ, շնորհակալություն։ Իմ տեսակետը ասեմ, կարծում եմ ավելի շատ սոցիալական հարթակներում են մանիպուլյացիայի դիմում, քան ԶԼՄ-ներում։ Դա կապվում է ավելի շատ մասնակցողների թվին։ Սոցիալական հարթակներում մարդիկ ավելի ակտիվ են ԶԼՄ-ներից, որպես այդ թեկուս կայքերում կարդալ նյութը ավելի քիչ է պատահում։ Օրինակ Facebook-ի պարագայում հենց Facebook-ով է շրջանառվում, օրինակ News.am-ի կամ հրապարակի նյութերը, որոնք այն կայքերի համեմատաբար, ովքեր ավելի շատ են, չասեմ կեղծ նյութ տարածում, ավելի շատ մանիպուլյացիային են դիմում, սակայն այսպես մի բան կարող եմ ասել, ինձ թվում է մենք բոլորս էլ կարող ենք ու դիմում ենք մանիպուլյացիա, եթե այդպես նայենք հարցին։ Մի օրինակ բերեմ, նու իմ պարագայում եմ ասում, պատերազմական դրության հետ կապված, հայրս ազատամարտիկ են ու մասնակցել այս պատերազմին է, ես գիտեի, որ օրինակ, լավ, օրինակ չէ այդպես էլ, ես գիտեի, որ իշխանաձեռու մարտերը արդեն դադարել էին, բայց իշխանական ու արդեն այսպես ասած պաշտոնական հարթակներում ասվում էր, որ այդպեսի բան չկա, այնտեղ թեժ մարտեր են, այնտեղ մենք հաղթում ենք եւ այլն եւ այլն։ Եթե ես իմ ընկերների շրջապատից դուրս այդ նյութը տարածեի Facebook-ում, այսինքն ստատուսի տարբերակով գրեի, որ գիտեք, այդպես չի, այնտեղ մարտերը դադարել են կամ չգիտեմ ինչ որ բան է տեղին ունենում, արդեն կստացվեր, որ հասարակության լայն շրջանակի համար կստացվես, որ ես մանիպուլյացիա եմ դիմում, այսինքն կարծում եմ, որ դա նաև ընկալման խնդիր է, մեկի համար իմ գրածը կարող է համարվել մանիպուլյացիա, մյուսի համար դա կարող է ուղղակի ճշմարտություն կամ ռեալ իրականության նայելու ինչ որ բան լինի։ Նորից հասատան, որ կարծում եմ ավելի շատ սոցիալական հարթակներում է տեղի ունենում մանիպուլյացիա, մարդիկ դիմում են մանիպուլյացիայի, որովհետև այնտեղ օգտատերերը ավելի շատ են, ու նաև դա կապում եմ այդ մանիպուլյացիայի դիմելու ու մանիպուլյացիան այսպես ասած վերցնելու փաստը կապում եմ մարդկանց, չասեմ գիտակցության, այլ նաև ոչ տեղեկացվածության հետ։ Հիմնականում է մարդիկ, ովքեր քիչ են հետաքրքրվում, քիչ են կարդում, քիչ են ուսումնասիրում, իրենց ավելի հեշտ է ենթարկել մանիպուլյացիայի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Լիլիթ։ Արթուր Հարությունյան, ձեր կարծիք այս հարցի դրման վերաբերյալ։ Ինձ էլ է թվում, որ մանիպուլատիվ նյութերը ավելի շատ սոցիալական ցանցերում են հանդիպում, քան լրատվամիջոցներում, թեև ես իմ հետ այդքան էլ համաձայն չեմ։ Չգիտեմ, այնքան տարբեր է, ես տենց ուսումնասիրություն չեմ արել, բայց եթե մտածում եմ, ավելի շատ ամեն ինչ տանում են սոցիալական ցանցերի ուղղությամբ, որովհետև այստեղ ակտիվությունը ավելի մեծ է, քան հենց լրատվական կայքերում, որովհետև ինչ էլ որ գրի լրատվական կայքում եւ նա սոցիալական ցանցում է տարածում այդ ինֆորմացիան, այսինքն նմանատիպ մանիպուլատիվ նյութերը այդտեղ են տարածվում, սոցիալական ցանցերում ուղղակի միախառնվում են այդ լրատվական կայքերի նյութերը, իրենց հավաստիկ եւ ոչ հավաստի լինելով հանդերձ խառնվում են նաեւ օգտատերերի ինֆորմացիային եւ հետեւաբար դալի ասել կրկնապատկումը։ Շնորհակալություն Արթուր։ Նարինե Գալոյան։ Ես էլ եմ մտածում, որ սոցիալական ցանցերում ավելի շատ մանիպուլյացիան, քան ԶԼՄ-ներում առանձին, որովհետև իմ կարծիքով ինչքան էլ օրինակ ԶԼՄ-ներում կամ հեռուստաեթերում ինչքան էլ ունենա կողմնակալ վերաբերմունք այդ տվյալ լրատվամիջոցը ու դրանից բխիրա մանիպուլյացիան, այնուամենայնիվ այդ այնտեղ որոշակի ինչ-որ չափ կա, կանոնակարգվածություն կա, ասենք օրինակ, եթե իրան կարող են մի քանի 10 հոգուց հարցազրույց վերցնել, ներկայացնել միայն եթե տալ երկու հոգու կարծիքը, որոնց արդ այդպես կարծիքը բխում է իրանց տեսանկյունից, այսինքն շարունակում է իրանց մանիպուլյացիան կամ նպաստում է դրան, ապա
ամեն դեպքում այս համանեփակությունը կանոնակարգվածությունը կա, իսկ սոցիալական ցանցերում մենակ իրանք չեն, ներկայացված ներկայացվածությունը չի, այսինքն ամեն մարդ կարա տեղից վեր կենա, որ գրառման ինչ-որ մանիպուլյացիաներ դա տարածողներ լինեն, զուտ այդ անհամանեփակության պայմանավորված իմ կարծիքով սոցիալական ցանցերում ավելի շատ տա։ Շնորհակալություն այն է, եթե կան այս հարցին պատասխանողներ լսենք, եթե ոչ, Տիկին Բաղդասարյան կխնդրե հիշեցնել ձեր երկրորդ հարցադիմը։ Ես ուղղակի ինչու եմ այս հարցը տալիս, որովհետև առաջին հայացքից բոլորի ակնհայտ պատասխանա չէ սպասվում, իհարկե սոցիալական ցանցում պիտի լինի, որովհետև եթե սոցիալական ցանցում ցանցից օգտվում է այսօր Հայաստանից 1,300,000-ից ավելի օգտատեր, ապա ուրեմն պետք է որ տրամաբանորեն այդպես լինի, որ այստեղ ավելի շատ պետք է լինի մանիպուլյացիան, որովհետև ինչքան մարդ, ինչքան օգտատեր, այնքան կարծիք կարող է լինի, եւ մանիպուլյացիան ես մոռացա ասեմ, որ կարող է լինի դիտավորյալ եւ կարող է լինի նաեւ ոչ դիտավորյալ։ Խոսքը ես խոսում եի հիմա կոնկրետ, ես խոսում եի դիտավորյալ տարբեր նպատակների հետ, նպատակների հասնելու համար մանիպուլյացիայի մասին, բայց կարող է մարդ չիմանալով, չէ, չիմանալով ինչ որ բաներ գրել կամ ինչ որ կարծիք արտահայտել, որը մանիպուլյացիա բնույթ է կրում, մենք չենք խոսում այս կարգի մանիպուլյացիաների մասին։ Բայց մյուս կողմից մենք պետք է չմոռանանք, որ սոցիալական ցանցերը սոցիալական ցանցերը ընդհանրապես մենք կարողանում ենք կարգավորել մեր news feed-երը, եւ մենք ենք ընտրում այն տեղեկատվությունը, որը որ գալիս է մեր ժապավեններին, եւ հետեւաբար եթե օրինակ մենք ուղղակի ես գտնում եմ, որ օրինակ պարզա, որ լրատվամիջոցներում մանիպուլյացիան ավելի քիչ կարող է լինել, որտեվ կա սահմանափակ քանակի նյութ ընդհանրապես լրատվամիջոցում։ Ամեն օր ամենաշատ նյութ արտադրող ուրեմն կայքը դա NewsAM-ն է, որը 200-ի մոտ 250 նյութ է օրական արտադրում։ Իսկ սոցիալական ցանցերում բնական է, որ քանի պատիկ անգամ ավելի շատ նյութեր կարող են չէ լինել, ես խոսում եմ կոնկրետ մեր ժապավենի վրա եկող նյութերի մասին, ճիշտ այնպես ինչպես շուկա մենք կարող ենք գնալ եւ այնտեղ հանդիպենք ամենատարբեր մարդկանց, ճիշտ նույն բանն է նաեւ այսօր մեր սոցիալական ցանցը, մեր Facebook-ը, ինչպես որ դուք մենք փողոցում կամ տրանսպորտում կարող ենք հանդիպել տարբեր մարդկանց, այնպես էլ Facebook-ում, եւ այդ ուղղորդումներից է, ուղումներից է կախված, կարգավորումներից է կախված տեխնիկական, թե մենք ինչ նյութեր ենք ստանում եւ անիպոլյացիայի ինչ դոզայի տակ կարող ենք մենք ինքներս գտնվել։ Երբ որ խոսում ենք մենք ապատեղեկատվության մասին կամ օրինակ ընկերության հայտ ներկայացրած մարդկանց, մենք պետք է նաև իմանանք, որ մենք պետք է ընդունենք այն ընկերությունը, որը, այսինքն, պետք է ուսումնասիրել նաև այն մարդկանց կայքերը, ում ընկերությունը ում թողնում ես քո անձնական տիրույթը, որպեսզի նա կարողանա քեզ ինֆորմացիա տալ։ Իսկ իրականում ավելի շատ մանիպուլյացիա են, ավելի շատ ասելով ես նկատի ունեի բանը, ուժգնությունը մանիպուլյացիայի, ոչ թե քանակը, ես երևի սխալ եմ ձևակերպել հարցը, ես կարծում եմ, որ շատ դժվար է ընդհանրապես համեմատելը սոցիալական ցանցերում է ավելի շատ մանիպուլյացիան թե ԶԼՄ-ներում, որովհետև ըստ էության հիմնականում բաները, սովորական օգտատերերը օգտվում են այս կամ այն լրատվական հարթակների նյութերից, եւ այս կամ այն լրատվական հարթակների մուլտիպլիկացիան, նյութերի տարածումը հնարավորինս շատ տարածումն է բերում այն բանի, որ սոցիալական ցանցերում այո քանակով կարող է համարվել, որ մանիպուլյացիան ավելի շատ է, միջդեռ
ապա տեղեկատվության եւ մանիպուլյացիոն գործբաների գործողությունների հիմնական բաները մնում են հանրային դեմքերը, որոնք որ կարծիքների վրա են ազդում, քաղաքական գործիչներ, իշխանություններ, պետական կառույցներ, հասարակական քաղաքական ակտիվ բլոգերներ, որոնք որ բան են մեծ լսարաններ ունեն եւ լրատվամիջոցները, այլ ոչ թե օրինակ այն 1,300,000 օգտատերերը, որոնք կարող են, որոնց մի մասը, մեծ մասը կարող է ուղղակի ինֆորմացիայի սպառող լինել, այլ ոչ թե ինֆորմացիայի տարածող։ Գիգին Բաղդասարյան, ձեր երկրորդ հարցը կխնդրեի հիշեցնել մեր մասնակիցները, որ նորից հիշեն։ Արդյոք քաղաքական գործիչները, պետական պաշտոնյաները կամ լրագրողները, որոնք սոցիալական ցանցերում գրում են եւ իրենց սեփական կարծիքն են արտահայտում կամ իրենց անձնական դիրքորոշումն են արտահայտում, ճիշտ է, որ դա պետք է ընկալել որպես իր սեփական, իր անձնական դիրույթը, այսինքն Facebook-ում օրինակ ես ասեցի Նիկոլա պիտի հեռանա, իսկ հետո ես գնացի աշխատանքի, հոդված գրեցի եւ բոլորովին ուրիշ բան ասեցի, որին վստահել։ Ոնց պետք է ընդհանրապես բանը, կարծիքների վրա ազդեցություն ունեցող մարդը պահի Facebook-ում եւ իր կոնկրետ աշխատանքի վայրում։ Այս անգամ լսենք Մերի Փանոսյան ձեր կարծիքը։ Ոնց եք դուք դա անցալու։ Մերի Փանոսյան, այստեղ եք։ Կարեմ ես խոսել։ Այո, շնորհակալություն։ Ահա, կարծում եմ, որ Facebook-ը ընդհանրապես սոցիալական կայքեր է, չպետք է եւ չեն կարող լինել պաշտոնական հարթակ կարծիքը կամ առասարակ պաշտոնական տեսանկյունը ներկայացնելու համար, իսկ եթե նայենք այն տեսանկյունից, որ յուրաքանչյուրն ունի խոսքն, ազատ խոսքն արտահայտելու իրավունք, դա մարդու ազատության իրավունքն է, սակայն եթե մարդը կարող է Facebook-ում իր կարծիքն արտահայտել իր սոցիալական կայքով, նույն էջով ներկայացնել իր կարծիքը, բայց օրինակ ազգային ժողովում, եթե որևէ խմբակցության ներկայացուցիչ է ու ներկայացրել արդեն խմբակցության դիրքորոշումը, դա ընդունելի է, նորմալ է, որ խմբակցությունից դուրս մարդ իր կարծիքը կարող է արտահայտել, բայց եթե նայում ենք պաշտոնական ռակուրսից, ասացի, չեմ կարծում, որ սոցիալական հարթակները կամ չգիտեմ Facebook-ը կարող են լինել պաշտոնական կարծիքն արտահայտելու հարթակ։ Նույնիսկ հենց վարչապետի օրինակով ասեմ, շատ ավելի ընդունելի կլիներ, որ ցանկացած որոշում կամ այն ամենը, ինչ որ պետք է Facebook-ով արտահայտվեր, դա ուղղակի մամլոյ խոսակի միջոցով արվեր, այլ ոչ թե Facebook-ով մատուցվեր լայվերի տարբերակով, ինձ համար դա այդքան էլ ընդունելի չէ, շնորհակալություն։ Մի բան կարող եմ հարցնել, ընդունելի չի եղել ի սկզբանե, թե ընդունելի չի դարձել օրինակ պատերազմի ժամանակ եւ դրանից հետո հատկապես։ Չէ, առհասարակ։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան, առհասարակ ինձ համար ընդունելի չէ, ցանկացած պարագայում ոչ իրավիճակի սիտուացիա հետ կապված չէ, առհասարակ ընդունելի չէ ինձ համար։ Ընդունելի չէ ուղղակի։ Հա, հասկանալի։ Տիրուհի Հարությունյան, ձեր կարծիքը։ Այ ես մտածում եի ու ձեր բերված օրինակի, եթե իմ վրա վերցնեմ, ինձ նա անով ասեմ, եթե ես ունեմ այնպիսի ազդեցիկ կարծիք, որ Facebook-ում մի բան պիտի գրեմ ու գնամ ուրիշ տեղ մեկ ուրիշ բան ասեմ, կամ օրինակ պատգամավորեմ ինչ որ օրենքի նախագծի մասին բացասական կարծիք արտահայտեմ, բայց ազգային ժողովում խողում քվիարկեմ նման օրենքի ընդունմանը, դա արդեն իսկ իմ խոսքի արժանահավատությունն է կասկածի տակ դնում, ու ես այդքան էլ ճիշտ չեմ գտնում, ես այսպես ասեմ, ճիշտ եմ գտնում, երբ որ անձը կարող է ինչ-որ հարցի վերաբերյալ իր կարծիքն արտահայտել, բայց եթե այդ կարծիքը կարծիքին ինքը հետո
հակասող ինչ-որ բան պիտի ասի, այդ դա բնականաբար ընդունելի չի իմ համար, ու այդ ժամանակ տվյալ անձի խոսքի արժանը հավատությունը իմ համար կասկածի տակադրվում, բայց ես նաև իմ դուրը չի գալիս, որպես ապագա իրավաբան, երբ որ մի շարք իրավաբան անձինք, իրենց սոցիալական հարթակներում փորձում են ոչ թե միայն իրենց սեփական կարծիքը արտահայտել ու լինելով հենց իրենք իրավաբաններ ու իմանալով, որ ունեն մեծ լսարան, օրինակ իրենց ուսանողները իրենց լսում են, հետևում են, իմ համար ընդունելի չի, որ իրենք իրենց կարծիքը արդեն պարտադրաբար են տարածում, այլ ոչ թե ուղղակի արտահայտում, որտեղ այդտեղ տարբերություն կա, երբ որ դու ուղղակի տվյալ հարցի շուրջ քո վերլուծությունն ես ներկայացնում ու ուղղակի ընթերցողն է որոշում կողմ լինի թե ոչ, կամ հենց ընթերցողը կարող է մեկնաբանության մեջ ինչ-որ իր կարծիքը արտահայտել տվյալ հարցի շուրջ, բայց երբ որ դու արդեն պարտադրաբար ես այդ արտահայտում, դա իմ համար այդքան էլ ընդունելի չի, բայց առհասարակ ինչ-որ հարցի շուրջ կարծիք արտահայտելը իմ համար ընդունելի է, իսկ առաջին դեպքի մակարդակով, ինչպես նշվեց Նիկոլ Փաշինյանի կողմից, օրինակ կարևոր հարցերի շուրջ ուղղակի Facebook-յան ստատուս գրելը, ես ճիշտ չեմ համարում, բայց առհասարակ սոցիալական այդ հարթակը օգտագործելը տարբեր բաների մասին հանրությանը տեղեկացնելու համար նորմալ եմ համարում, բայց պետք է տարբերակել ինչ աստիճանի կարևորություն ունի. Եթե դու օրինակ խոսելու ես սոթքի մասին, նորմալ չի 1 տողով գրել այսինչ, այսինչ ու վերջացնել, բայց երբ որ դու ներկայացում ես տարեկան այսինչ ծրագրով ունեցած արդյունքները, ես նորմալ եմ համարում, որ այդ ամբողջը պետք է Facebook-ի կարողա տարածվել նաև այդ հարթակի միջոցով։ Շնորհակալություն։ Տիկին Բաղդասարյան, ձեր երրորդ հարցը։ Ես արդեն ինքս չեմ հիշում իմ հարցը, դու էլ չես գրել։ Ես ինձ ոչ նշեցի, բայց եթե կան մարդիկ, ովքեր հիշում են, կխնդրեմ։ Չէ, ես արդեն ինքս էլ չեմ, լավ, ոչինչ։ Ես ուղղակի իմ կարծիքն եմ ասեմ, ինչի համար ես այս հարցը տվեցի, կոնկրետ կարծիքների վրա ազդեցություն ունեցող գործիչների գործունեությունը Facebook-ում, սա ընդհանրապես մի հատ առանձին հետաքրքիր հետազոտության թեմա է, որը անընդհատ ասում եմ բան անեմ, մենք ըստ էության տարբեր նախընտրական փուլերում ենք հետազոտել տարբեր քաղաքական գործիչների Facebook-յան էջերը, բայց շատ հետաքրքիր է ինձ համար նաև այսպես ասենք ոչ ընտրական ժամանակահատվածների ուսումնասիրությունը, ես գտնում եմ, որ սոցիալական ցանցերում մարդիկ պետք է, եթե օրինակ նրանք հանրային ինչ-որ որոշ ճանաչում իրենց մասնագիտության բերումով կամ պաշտոնի բերումով, եթե նրանք ինչ-որ ճանաչում ունեն կամ ինչ-որ սանդղակներ են զբաղեցնում սոցիալական, ես կարծում եմ, որ սոցիալական ցանցերը ընդհանրապես շատ օգտակար հարթակներ են։ Ես այն մարդկանցից չեմ, որը որ միանշանակ ասում է փակեք Facebook-ի սոցիալական ցանցը եւ այլն, ես գտնում եմ, որ սա ինչպես դանակը կարող է շատ օգտակար լինել, որովհետեւ դրանով կարող ես հաց կտրել, այսինքն կիրառել տարբեր անհրաժեշտ բաների համար, այնպես էլ կարող է այդ դանակը շատ վտանգավոր գործիք լինել, նայած թե ոնց ես օգտագործում այդ սոցիալական ցանցը։ Ամբողջ հարցն այն է, որ մի քիչ սոցիալական ցանցերի մասին, հա, խոսենք, իմ սիրած թեմանը։ Ամբողջ հարցն այն է, որ ես համաձայն չեմ այն կարծիքի հետ, որ հիմա գրագիտության մակարդակը անկել է, մարդիկ ավելի ագրեսիվ են, ավելի անհանդուրժող են, քան առաջ էր։ Ես գտնում եմ ճիշտ հակառակը, որ շնորհիվ սոցիալական ցանցերի, անգամ այն մարդիկ, որոնք որ ամիսներով շարունակ ընդհանրապես մի տող անգամ չէին կարդում, հիմա շնորհիվ սոցիալական ցանցերի նրանք կարողանում են, նրանք ինչ-որ կարդում են, ինչ-որ բաներ են փորձում գրել, գրավոր ընդհանրապես տեքստերի հմտություն ունենալը շատ բարդ հանգամանք է։
եթե դուք օրինակ վերցնեք ձեր անձնական շրջապատի մեջ մարդկանց, որոնք առաջ բացարձակ չէին դիրապետում համակարգչի օգտագործելու այդ բոլոր հմտությունների, կամ մաքսիմում այն ինչ որ կարողանում էին անել, Skype-ի կոճակն էին սեղմում, որպեսզի իրենց մերձավոր հարազատի հետ, հա, արտասահմանյան բնակվող կարողանային միանալ տարիներ առաջ։ Հիմա մարդիկ, ես օրինակ անձնական բազմաթիվ օրինակներ ունեմ, երբ որ տարիքով մարդիկ ոչ միայն սովորել են համակարգչից օգտվելու, այլև գրելու համտությունները, շնորհիվ սոցիալական, շնորհիվ Facebook սոցիալական ցանցի։ Եվ ես գտնում եմ, որ սա մեծ առաջընթաց է, երբ որ ընդհանրապես բան չգրող մարդը սկսում է ինչ-որ բան գրել։ Ես կարծում եմ, որ ոչ թե Facebook-ն է փչացրել մարդկանց, այլ պարզապես Facebook-ը որպես ամենաբազմանդամ սոցիալական հարթակը հայկական սեգմենտի ուղակի երևակել է հարության բազմազանությունը։ Այն ինչ որ առաջ մարդիկ չունեին, մենք երբևէ պատկերացնում էինք, որ սովետական լրատվամիջոցներում հնարավոր կլինի սովորական քաղաքացիների կարծիքները տենց անարգել արտահայտվեին, ոչ չէ, այնտեղ հայտնվում էին առաջավոր կտվորուհու կարծիքը, ստախանվեցի այդ աշխատանքի հերոսի կարծիքը եւ այլն, սովորական մարդիկ, որոնք որ իրենց գիտելիքներով կամ կրթության կրթական մակարդակով այդքան էլ բան չէին, չէին փայլում, նրանք երբեք չէին արտահայտում իրենց կարծիքը։ Այսինքն մենք չէինք տեսնում, այն կարծիքների բազմազանությունը, որը կար հանրության մեջ։ Այսօր սոցիալական ցանցում ուղղակի այդ ամեն ինչը արտահայտված է։ Ու ես երբ որ ասացի, որ դա շուկայի պես ման է, տոնավաճառի պես մի ման է, երբ որ բոլորը ասում են իրենց կարծիքը, մեկը ասում է քֆուր տալով, հայհոյելով, մյուսը ավելի քաղաքավար տոնով, մեկը երբեք իրեն թույլ չի տալիս, այսինքն սոցիալական ցանցում այնպիսին է, ինչպես որ աշխատանքի վայրում կամ միգուցե տանն էլ ասեմ չափազանցությունը, բայց այնուամենայնիվ մարդիկ կան, որոնք եւ դրսում եւ տանը այնպիսին են, ինչպիսին որ են։ Ո ինձ համար այս ամեն ինչը ընդունելի է եւ սա կոնկրետ պարզություն է, բայց օրինակ ինձ համար անընդունելի է, երբ որ Facebook-ում օրինակ դաշնակցության կարկառու ներկայացուցիչը իրեն պահում է շատ վատ, ուրեմն բառապաշարով արտահայտվում է այս կամ այն իշխանավորի հասցեին, հայհոյելով, տարբեր անպատվաբեր բաներ ասելով, բայց օրինակ հեռուստատեսությամբ ելույթ ունենալով նա շատ քաղաքավար է, նա ասում է գրեթե նույն բաները, նույն քննադատությունը, բայց նա ասում է քաղաքակիրթ ձևով։ Սա էլ ուրեմն միկրոֆոնի առաջ խոսելու այդ էֆեկտն է, չէ՞, երբ որ մարդիկ մի քիչ ավելի հավաք են իրենց պահում, երբ որ տեսնում են իրենք ձայնագրվում են կամ իրենց նկարահանում են, հասկանում եք։ Եվ ճիշտ նույն ձևի էլ օրինակ ես օրինակ գտնում եմ իմ համոզմունքն է, որ խմբագիրը, որը որ ասում են Նիկոլ դու կներեք անասուն ես, դու ես, դուք հաստատ շատ եք տեսել նման, ես կարող եմ ասել Երևան Today-ի խմբագիրն այդպես գրում շատ, Arm News-ի լրատվամիջ բաներն են այդպես գրում, տարբեր հինգերորդ ալիքի լրատվամիջ բանը, լրագրողները, բազմաթիվ են այս կարգի օրինակները, տարբեր հանրային, ուրեմն հանրաճանաչ մարդիկ, որոնք Facebook-ը համարում են իրենց, ասում են սա իմ անձնական տիրույթն է, բայց եղբայր, անձնական տիրույթ է, բայց բոլորի ներկայությամբ, դա չի նշեր քո սեփական տարածքում լինել, չի նշանակում այնպես լինել, ոնց որ մենակ լողասենյակում, չէ՞, դու միևնույնն է քո բոլոր բաները կարդում են։ Ես գտնում եմ, որ պետք է տարբերություն լինի, այսինքն հանրային կարծիք ձևավորողները պետք է պահեն իրենց այնպես, ինչպես որ
հանրային հարթակներում։ Ես կտրականապես չեմ համարում, չեմ ընդունում, որ դա անձնական տարածք է։ Facebook-ը որպես սոցիալական ցանց բոլորովին այլ նպատակներով է ստեղծվել եւ ուրիշ գաղափարախոսություն ա ունեցել, բայց տարիների ընթացքում, քանի որ մարդիկ տեսան ինչ մեծ ազդեցություն ա կարող ա գործել քարոշչական իմաստով, բիզնես առաջ մղելու իմաստով, գովազդի իմաստով, ընդհանրապես ինտերնետ տիրույթը, դրամականացման, այդ մոնետիզացիա, որ ասում ենք, ինտերնետից փող աշխատելու այդ իմաստով, բոլորովին փոխել է այս բանը, եւ ես կարծում եմ, որ այս անհամապատասխանությունը գալիս է նաեւ դրանից, թե որպես ինչ են ի սկզբանե մտածվել, մտահղացվել սոցիալական ցանցերը եւ ի վերջո ինչի են դրանք վերածվել։ Այսա, եւ ես կարծում եմ, որ օրինակ, եթե ընդիմադիր ուժի ներկայացուցիչը ակնհայտ մանիպուլյացիոն հայտարարություններ է անում Facebook սոցիալական ցանցում, ապա նա ընկալվում է որպես կոնկրետ այդ ուժի, այդ ներկայացուցիչի բան, մանիպուլյացիա։ Ես գտնում եմ, որ Facebook-ը սոցիալական ցանցի կիրառությունը շատ օգտակար է բանի ճգնաժամային իրավիճակներում, պատերազմական իրավիճակներում եւ այլն։ Եթե դուք հիշում եք, երբ որ պետք է օպերատիվ արձագանքում, երբ որ պետք է անհանգստացած հանրությանը արագ տեղեկատվության շրջանառում, եւ սա բանի անձնական հանձնառությունն է, պատասխանատվությունն է նաեւ։ Օրինակ, եթե դուք հիշում եք պատերազմի առաջին երկրորդ օրը, կարծեմ, որ Երևանում սկսեցին սուրալ այդ բաները, ինքնաթիռների այդ ձայները, ՊՆ-ի ներկայացուցիչը գրեց, որ դրանք բանն են, հայկական հոբն է աշխատում, մի անհանգստացեք եւ այլն, մարդիկ կարծում էին, որ արդեն Երևանն է ռմբահարվում։ Հիշում եք այդ մի պահը, որտեղի ունեցա։ Կոնկրետ ռոպեների ընթացքում ուրեմն տեսնում ենք, որ այս ցանցը օպերատիվ հաղորդակցման համար շատ կարևոր, ղեր կարևոր է, եւ ես համաձայն եմ նախորդ ուրեմն աղջկա հետ, կներեք, ես անունը չեմ հիշում, որը ասաց, որ շատ կարևոր է, որ ճիշտ պահված կլինի, այսինքն չափն էլ է շատ կարևոր։ Կարևոր է այո սոցցանցային ելույթը այն ժամանակ, երբ որ կա դրա օպերատիվ արձագանքման անհրաժեշտությունը, բայց կարևոր ելույթները, ճակատագրական նշանակության ուրեմն ուղերձները եւ այլն Facebook-ով անելը ես էլ եմ համարում սխալ կայլ։ Տիկին բարձրացնեմ մի բան ասեմ ավելի շատ։ Օպերատիվ արձագանքման տեսանկյունից մենք կարող ենք մեր անձնական պատասխանատվության վրա հիմնվել, այո, յուրաքանչյուրը, բայց դիմացինի պատասխանատվության վրա անձնական չեն կարող, որովհետև այս տեսանկյունից Facebook-ը վերահսկելի հարթակ չէ։ Հենց միայն ապատեղեկատվության տարածման խնդրի ու հենց թեկուզ օպերատիվ արձագանքման տեսանկյունից յուրաքանչյուրը կարող է արագ ինչ-որ մի բան գրել ու ոչ միայն գրառման տեսքով, այլ նաև կոմենտներում։ Կոմենտներն էլ բոլորը կարդում են ու կոմենտներում էլ կարող է, ինչ գիտեմ, ապատեղեկատվություն կամ ինչ-որ մանիպուլացնող նորություններ գրել։ Այս տեսանկյունից վերահսկելի հարթակ չէ Facebook-ը։ Ես էլի բաց ձևով չեմ ասում, որ Facebook-ը օգտակար է, շատ հարցերում օգնում է, բայց ամեն դեպքում ինքը վերահսկելի հարթակ չէ ու խնդիրը շատ մեծ է։ Հա, ես համաձայն եմ, բայց ես խոսում եի կոնկրետ պատասխանատվու, ուրեմն պաշտոնական անձանց մասին, որոնք այս կամ այն պաշտոնական տեղեկատվության բանն են, կրողն են, այսինքն դե մարդիկ, որոնք որ կարող են ճշտություն մտցնել, կարող են պարզել այս իրավիճակը եւ այլն, հասկանում եք։ Օրինակ կոնկրետ անուններով, օրինակ Արծրուն Հովանիսյանը Facebook-ում
արելա այս SSSS գրառումները, դա առ կոնկրետ Արծրուն Հովանիսյանի եւ նրա յետևում կանգնած երաժշտության պատասխանատվության հարցն է, այլ ոչ թե մեր հարևան ինչ որ, չգիտեմ, որևէ մի հարևանի սովորական քաղաքացու, որը կարող է, չգիտեմ, ասենք թե տեսնի, որ գիշերը այրել են այս աղբամանը, ու դա համարի այլ մոլորակայինների հարցակման արդյունք։ Երևակայությունը մարդկանց կարող է տարբեր լինել։ Հիմա այդ պատասխանատվության չափն է տարբեր, չէ՞, եւ հետեւաբար նաեւ նրանցից պահանջվող բանի այդ պատասխան տալու մակարդակը։ Եթե օրինակ Տիգրան Քոչարյան բանը, օկտատերը, որը որ հայտնի է փիղ մականունով, ինչ որ մի բան անգրում, նրա պատասխան, թեև ինքը սովորական, ուրեմն օկտատերը, ըստ էության, նա քաղաքական գործիչ չի, ժամանակին երբ որ նրա մասին ասում էին ՀՀԿ ներկայացուցիչ շատ բան էր անում, նեղանում էր, ասում էր, ես ՀՀԿ ներկայացուցիչ չեմ, ՀՀԿ անդամ չեմ, եւ ընդհանրապես ես անկախ բան եմ, բլոգեր եմ, բայց այնուամենայնիվ նա ունի ինչ որ չափի լսարան եւ ունի հետեւորդներ, եւ նրա պատասխանատվության մակարդակն էլ հասնում է մինչեւ այն աստիճան, որ նա գիտակցում է, որ ինքը էս է, եւ ինքը տանում է այն գիծը, ինչ որ ինքը տանում է։ Բայց երբ որ օրինակ վարչապետը կամ ազգային ժողովի փոխնախարարն է, փոխ խոսնակն է գրում, սա լրիվ ուրիշ մակարդակի պատասխանատվություն է, իհարկե, բայց պետք է ասեմ, որ ամբողջ աշխարհում են առաջին դեմքերը, ինչ որ ուղերձներ հղում Facebook սոցիալական ցանցով կամ Twitter-ը օգտագործելով։ Դուք գիտեք, որ Ալիևն էլ Twitter-ն էր պատերազմի ժամ, իհարկե ինքը չէր նստում անձամբ գրում, դա նրա բանից ցածր է, ինքը իր համարում հենց անձամբ նստել, թվիթ անել, ինքը միշտ օգնականի միջոցով այդ ամեն ինչ անում, ի տարբերություն մեր վարչապետի, որը գիշերում էր անգամ Facebook-ում պատերազմի ժամանակ։ Բայց այնուամենայնիվ սրանք բաներ են, հարթակներ են, աղբյուրներ են, որոնք որ էլի քաղաքական ինչ որ խնդիրներ են լուծում։ Օրինակ այս իշխանությունները, կներես, այս իշխանությունները հենց եկան իշխանության, այն որ ես ասում էի, որ հակադիր ուժերը լուծում են կարևոր խնդիր, երբ որ այս իշխանությունները ամեն կերպ ամենասկզբում ամեն ինչ անում էին, որպեսի ցույց տան, որ նրանք նման չեն հներին, վարչապետը հեծանիվով փորձեց գնալ աշխատանքի, նախարարները մետրո էին նստում, ժողովուրդը ուրախանում էր, նախագահը հունիսի 1-ին իր կնոջ հետ բաներ թխում, չեմ հիշում ինչ էր թխում, պաղպաղակ, հետո ինչ որ բաներ էր թխում, հասկանում եք, դա ամեն ինչ, սրանք ամենապրիմիտիվ օրինակ, իսկ հներն էլ փորձում են ամեն ինչ անել, որպեսզի ապացուցեն, որ իրենք այս նորերը իրենցից ոչինչով չեն տարբերվում, եւ այս ժամանակ եւ ակտիվորեն օգտագործվում էր Facebook-ը որպես բան, արտակուս բան։ Սերանք, գիտեք ինչի հետ է կապված ասում, որ ասեցիք պաշտանական մակարդակով Արծրուն Հովանիսյանի օրինակը վերցիք, կարծում եմ, գուցե չհամաձայնեք, բայց կարծում եմ, որ դա էլ է վիճարկելի, որովհետև նույն ժամանակ նույնաբովանդակ այլ հայտարարություններ անում էր նաև Վարան Պողոսյանը, ով ԱՀ նախագահի մամլոյ խոսնակն էր, ու մարդկանց մեծամասնությունը, ում Վարան Պողոսյանի խոսքը չէր համապատասխանում օրինակ Արծրուն Հովանիսյանի խոսքին կամ վարչապետի առած հայտարարություններին, ասում էին, որ Վարան Պողոսյանը, ամեն դեպքում դա էր պաշտոնական ինֆորմացիա, սակայն կարծում ասում էին, որ դա ապատեղեկատվություն է, այսինքն հենց այս տեսանկյունից պաշտոնական էլ նույնպես վիճարկելի էր, ու չեն կարող հստակորեն ասել։ Այո, ես պետք է ասեմ, որ Արցախյան այդ բանը, քեյսը Facebook-ի օգտագործման շատ լրիվ ուրիշ պատմությունն է։
առաջին անգամ Facebook սոցիալական ցանցը շատ ակտիվ սկսեց, գերակտիվ սկսեց օգտագործվել այս ընտրությունների ժամանակ։ Մենք հետազոտել ենք այս ընտրությունների բանը, Ղարաբաղյան մեդիան եւ հայաստանյան մեդիան ոնց է կիրառվել եւ Facebook սոցիալական ցանցը ոնց է կիրառվել այս վերջին ընտրությունների ժամանակ, որը տեղի ունեցավ այս տարվա մարտին։ Դրանից առաջ Ղարաբաղյան պաշտոնյաները ընդհանրապես չեն բանարել, շատ քիչ են ընդհանրապես օգտվել Facebook սոցիալական ցանցից, համարելով, որ դա ուղղակի բանի խաղալիք է, էլի, Պրադվինուտի կտծրածների կներեք արտահայտությանս համար, իրենք այդպես են բանարել։ Սա լրիվ ուրիշ արդ բան է, բայց ես գտնում եմ, որ սա էլ որոշ անհամաձայնությունների անհամաձայնություններ ցույց տալու միջոց է եղել։ Եթե դուք լսել եք 3 գիշեր տարած շրջանառված այդ բանը, Արայի Քարությունյանի եւ Ռուսլան Իսրայելյանի, որը էլի նախագահի թեկնածու էր, ապա դուք կհասկանաք, թե ինչու էր Վահրամ Պողոսյանի գրած բաները տարբերվում Արթուրուն Հարությունյան Հովանիսյանի գրած տեղեկատվությունից։ Ես չեմ կարող միանշանակ ասել, թե ինչն է ճիշտ, ինչը սխալ, սա երկար ուսումնասիրության եւ լավ հասկանալու, օբյեկտիվ իրականությունը հասկանալու բան պահանջունի, շատ լուրջ լրջագույն։ Ես կարծում եմ, որ այս պատերազմի մասին մենք դեռ այնքան շատ ենք խոսելու, քան երկար։ Այնքան ենք ամեն ինչ վերլուծելու, մինչև հիմա մենք մարտի 1-ի մասին ենք խոսում։ Հա, 10 տարի անցել է։ Իսկ հիմա 12 տարի անցել է, իսկ հիմա պատկերացնում եք, այսքանից հետո մենք ինչքան շատ ենք խոսելու։ Ես կարծում եմ, որ ընթացքում, ժամանակի ընթացքում մենք կարողանանք հասկանալ, ինչն է մանիպուլյացիա, ինչն է համապատասխանել ճշմարտությանը, թեև պատերազմը ի վերջո վերջնականապես ես գտնում եմ, որ պատերազմական այդ բաները, օբյեկտիվ պատկերը մենք չենք կարողանալու միևնույնը կառուցենք, որովհետև պատերազմի ժամանակ ինչպես շատ բան գերզգայուն ու շատ գերճգնաժամային իրավիճակում ոնց է մարդու ֆսիխիկան փոխվում, ընկալունակությունը սրվում եւ այլն, այնպես էլ պատերազմի մասնակիցների ներկայացված բաներն էլ ես օրինակ ինքս միշտ վերապահորեն եմ ընկալում, որովհետեւ մի բան ալինել հրդեհի, ասենք հրդեհվող տան շատ կողքը, մի բան ալինել փողոցի մյուս մայթին, երբ որ ռակուրսը մի քիչ փոխվում է, մի բան ալինել կողքի փողոցում, հա, սրանք տարբեր ընկալ բաներ են, ընկալ հոգեբանության մեջ, դա բան է, էլի, վաղուց ապացուցված բան է, որ ճգնաժամը կրողը, ճգնաժամի մեջ առաջին գծում մասնակցի ընկալունակությունը կարող է նաև օբյեկտիվ չլինել։ Շնորհակալություն Բաղդասարյան, մեր այսօրվա բանախոսությունը մտեցավ իր ավարտին։ Ես ճիշտ ասած մտածում էի, ինչ եմ խոսելու 2 ժամ շարունակ, բայց պարզվեց, որ դեռ էլի կարող էինք խոսել, այնքան բան։ Բավականին արդի է եւ այս օրերին հատկապես վերջի շրջանում անթատ կարող ենք խոսել։ Առհասարակ մեդիա մանիպուլյացիաների դեմ պայքարը նաեւ շատ անհատական բնույթ է գրում, անկախ նրանից, թե ով ինչպես է պայքարում, ինչպես կարող ենք մենք ունենալ մեր տարբերակը, մեր անհատական քեյսը, բայց պետք է հաշվի առնենք նաեւ մանիպուլյացիաներն են օրերի փոխվում, ավելի խորանում, այսինքն մենք ինքնես պայքարի մեր միջոցն էլ պետք է անթատ փոխենք։ Եթե իմ գործընկերներից որևէ բան կավելացնելու, կխնդրեմ։ Եթե կարելի է, Տաթև ջան, մի բան ավելացնեմ ու ամփոփենք այսօր։ Տիկին Բադասյան, անչափ շնորհակալ ենք ձեզ այսքան համապարփակ տեղեկատվության համար, որ տվեցիք, իրականում դա շատ արժեքավոր է։ Նամանավանդ երբ որ մենք լսում ենք այդ տեղեկատվությունը ձեզանից, դա ստուգված է, դա հավաստի է եւ դա ծանրակշիռ հետազոտությունների արդյունք է։ Ձեր թույլտվությամբ ես կուզեի անպայման մեր լսարանի հետ կիսվել, ձեր
վերջին թերևս բոլորն են կարևոր, բայց վերջին երկու հետազոտությունները, որը ռեգիոնի շրջանակներում արվել, մեդիա սպառումն ու ինֆորմացիոն նախասիրությունները Հայաստանում 2019 թվականի օրինակով, եւ նաեւ մեդիա մետրիկան, ձեր հայաստանյան օնլայն ԶԼՄ-ների նույնականացման վկայականները հետազոտություններով կիսվեմ, ինչու հենց շեշտադրեցի սրանք, որովհետեւ համոզված եմ, որ մեդիագրագիտության համատեքստում սրանք առավել քան մանրակրկիտ հետազոտություններ են հայաստանյան իրականության դիտակետից, ու դա շատ կօգնի իրենց հետագայում, իրենց հետազոտություններում հիմնվել շատ կարևոր եւ արդեն իսկ հավաստի պրոդուկտի վրա։ Մեկ էլ Տիկին Բադասյան, ինչ էի ուզում ասեի, համբերեցի, որ վերջում ասեի, ձեր դիտարկումը սկզբից այն մասով, թե անգամ մենք չգիտենք, թե մեդիագրագիտությունը որ տարիքից պետք է սովորացնեն եւ ինչ առարկաների շրջանակներում ու ինչ հաստատություններում, ուրեմն վերջերս հանդիպում ունեցանք Շվեդիայի ինստիտուտի ներկայացուցիչների հետ, եւ պարզվեց, որ օրինակ Շվեդիայում համենայն դեպս Լինկոպինգ եւ Ստոկհոլմ քաղաքներում այլևս մեդիագրագիտության դասընթացները մանկապարտեզներից սկսված է կիրառվում, այն հարցին, թե ինչ պետք է մանկապարտեզի աշակերտը, սանը, հա, դեռ աշակերտը չէ, որպես այդպիսին սովորի մեդիագրագիտության շրջանակներում, ասացին, որ խաղի վարժանքների տեսքով հատուկ տակտիկաներ են սովորացնում, ինչպես կարողանան մշակել տեղեկատվություն, որը կփոխանցեն իրենց շրջապատին, իրենց ընտանիքներում, եւ առանձնացնեն ստացված տարբեր միջավայրից ստացված տեղեկատվությունը, ֆիլտրեն այն եւ հետո վերարտադրեն իրենք իրենց բարերով։ Եվ մի հետաքրքիր դիտարկում էլ արեցին կրկին բավականին հաջողված Շվեդիայում, եւ իհարկե իրենք ասացին, որ դա ոչ միայն Շվեդիայում, բայց Եվրոպայի շատ ուրիշ այլ երկրներում հաջողված օրինակ է resilience school-ների ձևաչափը, ես դա թարգմանեցի որպես դիմացկունության դպրոցներ, եւ իրենք անթատ այդ բառը օգտագործում էին ու փաստացի հողումը տվեցին նրան, որ եթե ուզում ես պայքարես ապա տեղեկատվության դեմ, դու պետքա լինես դիմացկուն ցանկացած տեղեկատվության հանդեպ, որը կստանաս։ Հարցին, թե ինչու լինել դիմացկուն եւ փոխարենը ինչու չպայքարել ապա տեղեկատվության դեմ, իրենք ասացին, որ իրենք հակված են կարծել, որ շատ դժվար կլինի պայքարել ապա տեղեկատվության դեմ, հետեւապես ավելի հեշտ կլինի ձեռք բերել իմունիտետ, որ դու հանդիպես ապա տեղեկատվությամբ, պարզապես արհամարես այն եւ թույլ չտաս, որ այն քո վարքագծի եւ հոգեբանության վրա ազդի։ Իմիջալոց այս դիմադրողականության բանը ուղեղի հետազոտողներն են բանանու խորհուրդ տալիս, որ եթե դուք տեսնում եք ակնհայտ անդուր տեղեկատվություն, ուղղակի դուք անցնում եք դրա կողքով, դուք չեք մարսում, որովհետև իսկապես դա շատ վտանգավոր է ընդհանրապես, երբ որ ամեն ինչ սկսում են մարդիկ կարդալ։ Հասկանում եք, երբ որ ամեն ինչ սկսում են կարդալ, դա շատ վտանգավոր է։ Մարդ պետք է ընտրության հնարավորություն անի, էլի։ Ընտրի այն, ինչ որ իրեն հետաքրքրում է, ունենա իր վստահելի աղբյուրների քանակը, այսինքն, օրինակ, ես վստահում եմ SSSS աղբյուրներին։ Եվ ես կարդում եմ, օգտվում եմ, ինչը համապատասխանում է իմ օրինակ բանի, ճաշակին, մակարդակին եւ այլն, որովհետեւ ամեն ինչ կարդալ նախ հնարավոր չի, երկրորդն է ուղակի ուժասպառանում, եւ երրորդը թունավորում է ուղակի մարդու ներքին էկոլոգիան։ Այսքան երևի։ Շնորհակալ եմ, ես իսկապես հաճելի էր ինձ համար, ես շատ վաղուց երիտասարդների հետ չէի շփվել, Արմեն, շատ շնորհակալ եմ ինձ հրավիրելու համար։ Ես հաճույք ստացա եւ ճիշտ ասած, սա ինձ օգնեց նաեւ մտքերի մի բերելու, եւ ես մտածում եմ միգուցե հետո մի քիչ ավելի լուրջ աշխատանք անել եւ հետազոտության վերածել այս ամեն ինչը հայկական իրականության հետ կապված վերջին մեկ տարվա իրականությունը։ Միգուցե հետաքրքիր բան կստացվի։ Շնորհակալություն Տիկին Բաղդասյան։ Տեսնու՞մ եք, շնորհակալություն եմ ասել եւ
Եթե կարելի է ուղղակի ներողություն խնդրել, պարզապես այդ պահին, երբ որ հարց հնչեց, ինձ մոտ աղմուկ էր եւ ես չկարողացա այն բարձրախոսը միացնել։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, շատ հետաքրքիր եւ գիտելիքաշատ բանախոսության համար, շատ շնորհակալ ենք։ Տեսություն։ Մեր մասնակիցներին ընդհանրապես մի քիչ ուզում եմ ասել, կապված հավաստագրելի հետ։